ուզում են, որ իրենց քայլն անել։ Հիմա դուք էլ ներկա կլինեք, վստահ եմ ինձ հետ միասին բոլոր հետևորդները, բոլոր հայրենակիցները լսելու դեպքում նաև ուրախանան, կհպարտանան, ընդամենը հաշված վարքյաններից ձեզ փոխանցել։ Սպասեք թող մի հատ իմ YouTube-ի մեջ էլ միանան։ Մի հատ կնկարես։ Ասել ժամանակավոր առայժմ, բայց քեզ հիմա սպասելու են գիտարով, որ դու գաս։ Խաչը սխմի, Արմեն ջան։ Դու ներկա լինես, դու նույնպես վայելես այս պահերը, այս վարքյանները, որ ես ուզում եմ անպայման տեղեկացնել։ Նաև կուզենամ ինձ հետ միանալ մեր թիմից, մեր ընկերը, ես ուզում եմ ներկայացնել նաև իմ լավ ընկերոջը, Գուրգենին։ Բայեկո Ժողով ջան, Սիրելի հայրենակիցներ, ուշադիր ձեզ փոխանցելու ենք լավ տեղեկություն, վստահ եմ, որ մեր հետ միասին դուք կուրախանաք, խնդրեմ։ Չէ։ Ժողով ջան, բայեկո, շատ լավ նորություն ունենք։ Այս նորությունը Սակո ջան, մոտիկացի։ Ես կարող կանգնեմ ձեր հետևով։ Նաև ներկայացնենք մեր մյուս ընկերոջը, Սակոն նաև մեր հենց տարիներ առաջ, որ նորից այս պատերազմը կար, մասնակցել է եւ Արաբո ջոկատի Սակոնա, ճանաչեք նրան դեմքով նաև, սիրելի հայրենակիցներ։ Ժողով ջան, ուրեմն ես Չէ, չի երևում այդ բանը այդ կարմիր կոճակի հետևն է։ Սիրտը կարևոր է երևում, Սակոն ջան, մեծ արմանը։ Ժողով ջան, ուրեմն նոր մեկ տեղեկություն ստացանք Նյու Յորքից PBA կազմակերպությունը, որոնք ասեմ ավելի, երբ որ մենք գնացել էինք Washington DC, հետո Նյու Յորք, այդ խումբը, այդ տղաների խումբը եւ աղջիկներով միասին այդ խումբը շատ ուժեղ մասնակցեց Washington DC ցույցին, այնտեղ Woodrow Wilson Bridge-ի փակման աշխատանքներին, դրա հետ միասին նաև նրանք մեզ հրավիրեցին եւ մասնակցեցին մեր այդ իրանց կազմակերպության Brooklyn Bridge-ի փակելու աշխատանքներին Եվ այսօր իրանք նայելով Տիգրան Ասատյանին, Արմենչին և Քրիստինեին մեր բոլոր գրուպին իրանք հայտարարեցին, որ donation են անում $41,000 $41,000 երեխեք ջան Շնորհակալություն Նյու Յորք Ես կներեք, որ ապրում եմ ասում, որտեղ իմ հայրենիքի մարզարդներն են իրանց կազմակերպության Նյու Յորքում Նյու Յորքի ժողովրդի հետ մեկտեղ հավաքել են $41,000 հենց հիմա այդ $41,000 մեր ձեռնը մարդիկ ուղարկել են ու անհապետ սպասում են, որ տեսնեն մեր գործը հասնում ավարտին, իրանք մեր հետ են մինչև վերջ Փաստորեն մենք ոչ թե ունենք 210,000, այլ ունենք $250,000 Եվ քանի որ $41,000 donation ա եղել, Տիգրան Ասատյանը Սիրելի հայրենակիցներ, քանի որ ես խոստացել եմ այս պահին էլ ես դրա համար չուզեցա, որ Արմեն ջան դու գնայր եթերից, բայց ես խոստանում եմ ես Նյու Յորքի մեր հայրենակիցներին, ովքեր որ այս պահին ուրախացրեցին նաև բոլոր հետևորդներին, ես խոստանում եմ ձեր առաջիկա պատերազմից հետո, ավարտվելուց հետո կլինի որևիցե մի ուրախություն բնականաբար վստահ եմ, որ նորից նվիրված կլինի այդ հանգանակությունը կամ այդ ուրախությունը նորից Հայաստան աշխարհին, ես իմ ֆիզիկական ներկայությունը ուզում եմ անպայման ձեր հետ կիսել եւ Ստեղ դրել էի, հանեցի դե դրեցի, բայց չգիտեմ եւ բնականաբար անշահ ձեր Արմեն չի գսել միացավ մեզ Մի հատ էսի վերջում, մի հատ ես շնորհակալություն Ոչ թե 50,000-ը հասներ նոր, Արմենչիկը 41,000-ի դեպքում է նորից միացավ Այո, Brooklyn Bridge-ի հերոսներ, Նյու Յորքի բնակչություն, մեր ժողովուրդ ջան, ես ձեզ լավ հիշում եմ, ձեր քաջությունը շատ լավ հիշում եմ, բրավո ձեզ Վաշինգտոնից մինչև Նյու Յորք, մինչև Brooklyn Bridge, ապրեք, ես չէի եմ կասկածում այդպես միշտ միասնական ու դուխով, շնորհակալություն ձեր հանգանակության համար, դուք հրաշք եք, New York, I love you Շնորհակալություն Արմեն ջան, դե քեզ սպասում են գիտարով Այո, սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք ճիշտ ենք Հիմա այսի մի հատ վերցրեք, ապրեք ժողովուրդ ջան, thank you Սակ ջան Արմենը ներկա է Մի հատ էսի չարջի դրեք էլի ժողովուրդ ջան, այդ բանով էլի, չէ Բանը չեք նոր 48
Բայց Այդ նաև charger-ը։ 41000 դուք տեսաք Նյու Յորքից նորի շնորհակալություն Նյու Յորքում ապրող բոլոր հայրենակիցներին, ովքեր որ այս գումարը Ազստուր ես ինձ էլ, ես դու չարջի դիր հեռախոսը թանդե, ես իսուր ինձ։ Անվանական ձեր անունը տալիս եմ նաև բոլորին, ովքեր որ մասնակցել են, վստահ եմ շատ շատերը։ Ոնց եմ դնում։ Հասիվով հայրեջան։ Այս պահին As long as this goes in, 1 second. Okay. Is it covering your screen or no? Չէ։ Okay, perfect. It's 1 second. okay. Let me just make sure it's on. 1 second. Ես ուզում եմ միանալ մեր հաջորդ հայի, որը որ Can you check if it's... եւ ոչ միայն Yeah, perfect. Charging. Charging, okay. Всё. That's good. մարդիկ Love լսում it, են նրա charging. երգերը։ Ծափարում են նրա համար, բայց աշխարհում որտեղ էլ որ լինի, իմացեք, որ նա բարձրաձայնում է, ես հայ եմ։ Այսօր էլ նա կանգնած է հայկական Գուգո, մի հատ ու նկարել ես իրանց նկարի, ես մի հատ երկուսը YouTube գցեմ, հա։ Ես հիմա նրա անունը չեմ տա, բայց նա հիմա երբերով եւ ասել որ պատրաստել է նաեւ մի երգ, որը որ ես չեմ ուզում խոսել, բայց իմացեք որ նոր տեսահոլովակ, նոր երգ, ընդամենը հաշված օրերից 2 կամ 3 օրից արդեն No? Okay. կլինի Maybe it's the resin. համացանցում, YouTube-ում դուք նույնպես կվայելեք, կտեսնեք եւ ինչ ասեմ, դուք կվայելեք հենց այդ երգերը։ Բայց ուզեմ ինքը խոսի եւ ինքը ներկայացնի։ Հիմա կմիանանք մեր հաջորդ հայրենակցի։ Պատրաստ եղեք, որպեսզի դիմավորեք եւ մեր զրույցը նաեւ փոխանցեք նրան։ Անդինա, մեր սիրելի Անդինա, մեր բոլորի կողմից սիրված Անդինա, աշխարհը հրճակ Անդինա, այսպես ասեմ, որովհետև Անդից երգում է մի քանի լեզուներով եւ այս օրերին նույնպես նա մեզ հետայել է։ Ոչ թե միայն պետքա լիներ, մարդիկ կան այսօր ընկերներ ունեմ, հայրենակիցներ ունեմ, ովքեր որ չեն գալիս առաջ, մեր կողքը կանգնած չեն, բայց նրանք էլ իրենց գործն են անում։ Ոչ միայն այսօր, նաև նրանք արել են մի քանի տասնյակ տարիներ առաջվանից, 30-40 տարի առաջվանից։ Ես չեմ ուզում ավելի շատ ասել, ուզեմ ավելի խոսքը տրամադրել, փոխանցել իմ ավակ ընկերոջը, սիրված ընկերոջը, լավ մարդուն, բարի մարդուն, որ միշտ նրա կոչը եղել է, միմիայն ցանկացել է աշխարհում խաղաղություն եւ բարություն։ Ողջույն Անդի ջան։ Իգո ջան, լավ ես։ Անդի ջան, ես լավ կլինեմ այն ժամանակ, երբ որ ազգովի մենք բարձրաձայնենք, արդեն հաղթեցինք եւ ավարտվեց պատերազմը, վստահ եմ նույնը դու, բայց մեր լավ լինելը հենց այսօրվա, վաղվա, մեր արած գործով մենք պետք է լավ լինենք։ Մենք միայն պիտի լավ լինենք մեր հաղթանակներով։ Սա էլ մեր աշխարհասփյուր հայերի եւ թիկունքի կռիվն ենք տալիս, հանուն մեր Արցախի պաշտպանության մեր զինվորների եղբայր։ Իհարկե որ ես քո հետ համաձայն եմ completely։ Ես ու դու պիտի ուժեղ ենք Հայաստանի համար։ Ես ու դու բախտավոր մարդիկ ենք, որ հիմա Ամերիկայի մեջ ազատությունով հանգիստ կյանք ունեն, մենք պիտի լավ ենք, ուրախ ենք, ուժեղ ենք, որ կարողանանք մնացած Հայաստանցիներ, որ հիմա այս խնդրի մեջ են, այս խնդրի մեջ են, կարողանանք ուսանել։ Այո։ Անդի ջան, շնորհակալություն, ես վստահ եմ, որ մենք աշխարհի որ ծայրամասում էլ լինենք, ինչ դրության մեջ էլ որ լինենք, մենք ոչ միայն ես կամ դու, մեր բոլոր հայրենակիցները, բոլորը ոնց որ այսօր կանգնած են մեկ մարդու պես, ազգին, սակար, կողքը, գիշեր թե ցերեկ, միանշանակ որտեղ լինենք ես կամ դու կամ քո բոլոր ընկերները, միանշանակ մենք այսօր կանգնած ենք ամենակարևոր գործին սրբազան պարտքը կատարելու եղբայր։ Նախ եւ առաջ շատ ուրախ եմ, որ կարողացել եմ 250,000 դոլար փոխանցել այս ուղղությամբ։ Ես վստահ եմ, որ ծրագրի վերջը էլ շատ փոքր կառավարվի եւ ես միշտ նոր շարժումների ինտերվյուի նայում
Եվ ատիրանից հարցրել եմ, որ շահս դու վիշտան է պորտվի, որ հետ չեք պորտալիս, որ իրան պորտուտար, շահի պարոստանին են, ես պորտուտար եմ հիմա, Ես էլ կարել քետազ։ ես որ չկամ ով պիտի տամ։ So, իրա հարցրել եմ, որ ամենեն հայեր Երգարդենի մեջ պիտի հավաքվեն, համսական, փոխավակեն և ուղարկեն Հայաստան։ Միշտ։ Ես կարծում եմ իմ պարտականությունը այդպես այլի տարիները հրաշ կարող է 25 տարի առաջ մենք Հայաստան կոնցերտ ունին և այն ժամանակվայից առաջի մեր կոնցերտները Հայաստանին սկսավ ես $1 չարտ չեմ արի Հայաստանից։ Իմ պարծիկով իմ երկելը իմ մեր սերի Հայաստանցուն ծանալ միշտ սերի այլի և միշտ սերի կլի և այն ժամանակվանից մենք երբ գնացել ենք Հայաստան, աշխատել ենք օգնակարն են սույր հայեր կորեկտեին Հայաստան, ես իմ կիրս Շեյրին Step Foundation voices.org որ շատ քիչ, մեր ուժի չափ հողական գնացել դե օգնան So, իմ պարտականությունն է, որ հիմա որ Լոս Անջելեսի մեջ եմ, աշխատել ունեմ լավակույնն անեմ։ Կարող որ առաջվա որ երկիշներն իրեն դոր դարել պրոտեստների մեջ չկան նախ և առաջ I'm so proud about the youth of Armenians. When I see them on the streets of LA, thousands of them, it makes me proud. It convinces me that we all Armenians everywhere in the world, we're united and we love Armenia. Բայց իման մեջ իմ գիլեշմենտ բարեկավոր մարդ ունեն, և պիտի ուզգուշն մեկ ես կորոնայի համար չեն կարող ես մեծ կազմերի մեջ ունեն, որովհետև մեր ընտանիքի մեծերին կարող են մոհասեն։ So մենք շատ ուզգուշ ենք ելի, ինձի եթե պրոտեստների մեջ չեք լսի, վստահ եմ, որ իմ օրվաս կարի ժամերը տելեֆոններին հայա, Նյու Յորք, Եվրոպա, Australia, Canada, որ awareness ենք Հայաստանի կրվի համար, որովհետև իմ բարձրով այս կրիվը պիտի Ամերիկան, Ռուսաստանը, Եվրոպյան պարլեմենտը Դրել եմ, չարջ եմ դրել, չարջ եմ դրել, 10%։ Այնքան որ ես եմ կարողանում, աշխատում եմ, որ իմ ընկերներին, ծանոթներին, չաներին, լուր դերեմ համարները, awareness դերեմ, որ պիտի կամ մեզի օգնեն և այս նախուսումն իմ շատ հաջողացել ես կորցի մեջ, եթե social media-ի մեջ կամ protest-ի մեջ մեզի չեք տեսնում, միամիտ էլ էր, որ ես իմ միտքս Հայաստան եմ և ուզում եմ Հայություն, կա Հայաստան, հետո մենք շատ կարևոր բան վերացնում, մեր սերը Հայաստանի համար social media-ի մեջ և քանի անգամ են պոստարի չեպետի ջաջնլի, չեպետի մետածել ով շատ է պոստարի Հայաստան էլ շատ է սիրում, չեպետի մետածել որ ով Facebook-ում է շատ է երեկում, են Հայաստանի շատ է սիրում, մենք ամենս սիրահարված ենք Հայաստանի, Հայաստանցոց դեր, ամենալավն ենք ուզում Հայաստանի համար, social media-ն մենակ դա ամորա, որ ես ու թու կարողացում մեր ծայն հարցնեն մեր աներին, մեր ընկերներին և աշխարհին, բայց ես խնդրում եմ մեր աներից, որ չկարծեն, որ եթե նոր տանք և որ նոր չկանք, այդ կարևոր չի, կարևոր մեր սրտանց իշ գործընկանում հայերի համար։ Անդի ջան, շնորհակալություն, ես ուզում եմ ուղղակի ավելացնեմ, որ քեզ բոլորը սիրում են և դու այն անհատականություններից մեկն ես, որ տարիքային սահմանափակում կամ խտրականություն չկա։ Քեզ ամենափոքր, այն որ կարողանում է ծափ տա կամ լսի ու ուրախանա քո երգի տակ, 1-ից 100 ասեմ, քեզ բոլորը սիրում են։ Ամենաառաջինը, որ դու լինելով բարի մարդ, կամեցող մարդ, և նորից ուզում եմ կոչ անել և շեշտել, խաղաղասեր մարդ,
աշխարհում խաղաղություն սիրող մարդկանցից մեկը, ում որ ես ճանաչում եմ, ընդհանրապես որ քո հոգում չկա կռիվը, վատը, չարը, միշտ քո երգերի կամ քո խոսքերի մեջ եղել է բարությունը եւ միանշանակ բոլորի կողմից դա ընդունելի է եւ ողջունելի։ Իսկ պրոտեստներին որ չես եղել, սիրելի հայրենակիցներ, ես ասեմ, որ ինչ որ մենք post ենք արել, մեր անդին repost արել, մեր հետ մասնակցել է, մեզ զանգել է, երեկոյան քննարկել ենք, խոսացել ենք, ինչով կարամ օգնեմ, ես ինչ կարամ անեմ, Տիկո ջան։ Ես իրոք ես կուզենայի նաև այդ մասը անդրադառնալ, սիրելի հայրենակիցներ, անդին ասեց, բայց ես տեղյակ եմ, տասնյակ մենահամերգներ Հայաստանում եւ Հայաստանից դուրս անդին տալուց այդ գումարները ամբողջը փոխանցել է Հայաստանին, ծնողազուրկ երեխաներին, կարիքավոր մարդկանց, զոհված ազատամարտիկներին, բարեգործական համերգները, մեր բոլոր երգիչները պատրաստ են, արել են եւ նորից այսօր, քանի որ ունենք դրա կարիքը, մենք դեռ նոր ենք սկսում, մեր գործը նոր է սկսում, Անդիջան։ Թող Աստված քեզ առողջություն տա, բոլոր իմ ընկերներին, արվեստագետներին, հայ ազգիս, աշխարհում թող միայն նորից եմ ասում, լինի խաղաղություն, սիրելի հայրենակիցներ։ Մենք խաղաղասեր ազգ ենք։ Մենք միակ մարդկանցից ենք ազգովի, որ կյանքում մեր եղած պատառը մենակ չենք կերել։ Օտարին էլ մեր կողմից կանչել ենք, կիսել ենք մեր հացը, մեր ջուրը, որովհետև մենք կամեցող ենք, մենք հաց տվող ենք, մենք աղու հացի համը իմացող ազգ ենք, ժողովուրդ ենք։ Նույն այսօր Անդիջան կապ չունի որտեղ ես ծնվել։ Այսօր աշխարհում մեր հայերը սփռված են, բայց այսօր բոլորը նորից եմ ասում, դարձել են մեկ ընտանիք, մեկ ազգ, մեկ բռունց։ Դա է հենց մեր հաղթանակը։ Մեր հաղթանակը հենց այդտեղ է կայանում, Անդիջան։ Այո, շնորհակալ եմ, շեշտեցիր անգեզենտը։ Անդիջան, կուզեմ նաև ներկայացնել մեր թիմի լավագույն ընկերներից մեկին, Գուրգենին, նաև ցանկացա որ քեզ ողջունի, նորից մեկ անգամ եւս կոչանի մեր ժողովրդին եւ նաև եւս մեկ անգամ անունն է ուզում տա, ովքեր որ Նյու Յորքից մեր ընկերները գումարը փոխանցեցին։ Հիմա Գուրգենը սկսի։ Այո, բոլորին նորից կոչ ենք անում ժողովուրդ ջան, միացեք, շարունակեք, հիմա ունենք 220,000 պլյուս այդ $41,000 որ Նյու Յորքից մեր TAB կազմակերպությունը եւ Nike TAB կազմակերպությունը նվիրեց, նշանակում ենք ունենք 261,000 այս պահին, 262 Ժողովուրդ ջան, միացեք, պետք է շատ գումար հավաքենք այսօր, որպեսզի ցույց տանք ինչպես է Սփյուռքը կանգնած Արցախի եւ մեր հայաստանցի ժողովրդի կողքին։ Միացեք եւ շարունակեք donation անելը, շնորհակալություն։ Նաև ես տեսնում եմ Անդիջան, որ քո հետևորդները, քեզ սիրողները, անգամ Պարսկաստանից կամ որտեղից որ կան ազգությամբ, բնականաբար նրանք պարսիկ ազգի ներկայացուցիչներ են, հայեր եռագույնի կողքը նաև դնում են պարսկական իրենց դրոշը, դա արդեն փոխանցում է որ սեր կա, որ նաև այսօր պարսիկ ազգը, օտար ազգը, օտարացելով պարսիկ ազգի մասին է, որ ես հիմա տեսնում եմ, կանգնած են հայի կողքը, որովհետև հայի հետ մարդկային ձևով շփվող ազգը միմիայն կտեսնի լավություն եւ բարություն, միանշան։ Ես նորից եմ ասում, մենք ամեցող ազգ ենք, մենք խաղաղասեր ազգ ենք, մենք քարից հաց քամող ազգ ենք, մենք շնորհքով ազգ ենք, մենք թասիբով ազգ ենք, մեր խոսքը մենք կատարող ազգ ենք եւ մեր գործը այսօր ինչ որ մենք անում ենք, նորից նվիրված մեր ազգին, մեր զինվորներին, մեր Արցախ աշխարհին։ Տիգրան ջան, կոմենտների ու մեսեջների մեջ գալիս է request-ներ, որ ուզում են Անդին երկու խոսքեր Պարսկերենով ասի։ Այո, ես հիմա request են անում, ուզում ենք քո ձայնը նաև քո կոչը պարսկերեն նաև խոսես, կոչ անես պարսիկ ազգին, քո ընկերներին, քո հետևորդներին, քո լսարանին, բնականաբար այսօր պատերազմը սկսված օրվանից ոչ մի մեր հայ արվեստագետները նրանք չեն երգել
ոչ մի բեմ չեն հելը, այսօր մեր բեմելը դարձել է հենց այսօրվա մեր այս սրբազան գործը։ Խնդրեմ Անդիջան, պարսկերեն ասա, կարող է ես էլ մի քանի բառ սովորեմ։ Լսեմ քեզ։ Ուրմեկանը լավ պարսկեր բարերը իմանում ես։ Քաղցր բառերը ինձ սովորացել են, քաղցր բառերը գիտեմ։ Ես կուզեմ նաև հիմա եթե լսում են, այն մի քանի քաղցր բառեր ասեմ, պարսիկ, էսի փոխանցես նաև, պարսիկ ազգի ժողովրդին, խելի մանուն, չաքիրան, ղուրբանը, Դավեթ գյան, ճա, Դավեթ գյան մարդը։ هموطنان ایرانی اینجا الان با تیکو دوست خوبی من هستن که پدرشون آرام شما همتون خوب میشناسینش و سالهای سال من با آرام دوستی صمیمی با هم دیگه داشتیم و حالا که ایشون نیستن در کنار پسرشون ما دوستی های فراوان داریم و امروز داریم فاندریزینگ میکنیم برای ارمنستان، برای صلح در ارمنستان، برای هزاران خانواده ها، بچه ها، پدر مادرهایی که الان خونه هاشون از دست دادن و احتمالاً اومدن یروان و اطراف یروان و خونه و زندگی ندارن. ما داریم کمکشون میکنیم و من میدونم که میلیون ها ایرانی ارمنه رو دوست دارن. ارمنستان و ایران صدها سال، ممکنه 2,000 سال در کنار هم دوست و قوم و خویش بودن همیشه و این دوستی هنوز ادامه داره و من تکستای زیادی میگیرم که هموطنای ما حمایت میکنن از ارمنه و این حمایت در جنگ نیست بلکه در صلح. همه ماها میخواهیم همسایه های ما در کنار ما در صلح زندگی کنن. انشالله این جنگ ارمنستان و آذربایجان هم زود تموم بشه که باز بتونیم دوباره این ناحیه ها رو بسازیم و خانواده ها برن دنبال زندگیشون. آتازمانم؟ دمت گرم. İmam namusla meclislerinde jabanalar namusi deniyor kayılar. Kayılar panel Pakistan nefane utun Pakistan'si mişt hayri siyasi mişt Hayastani enkerenli paraykaменli etamgalen münezer ya mişt karevleri meç Hayastani support. Yes, this mişt konferen your However, in Chile, we can make support and however, how to make peace, peace zamana girer support and in Keretunan give us or image, el shot however, ammen saçlaten Hayastani kovmi erginlere havalı, karib Chile, yebi antis kontrolün var, yete karvanın el shot diplomatik kovmi, çabuk karvovu. تفاهم از دیپلماتیکلی کارکنان هایستان و آذربایجان یا گرانان یا از قریب برشنا و بعد کارکنان اندانیکلر و آرتاق اویش کارنری میچ یاستونه سرست ورن وراتارنان یاستونه ر یا نگیران تو. Amen, amen. Անդիջան նաև դու այսօրվա կենթանի այն լեգենդներից ես. Եվ ես հպարտ եմ, որ ունեմ քոպես ավակ ընկեր, անվանի ընկեր, որովհետև ոչ թե միայն իմ, նաև ես կարող եմ ասել համայն հայության անունից, որ հպարտություն էր, որ այս տարի դրվեց Հոլիվուդ փողոցում քո անվան աստղը, Անդի Մադաթյան։ Դա բոլորիս հպարտությունն էր։ Քո հետ նաև կիսեցինք այդ ուրախությունը, քո հետ հպարտացանք Եվ դա համարում եմ իմը, քոնը, մեր մյուս ընկերներինը, բոլոր հայինը, ինչ որ դու այսօր արել ես, դա քոնը չի։ Դու թողում ես մի պատմություն, մի նոր էջ, որը որ դարավոր, հազարավոր սերունդներ կգան, բայց ամենակարևորը Հոլիվուդում, Ամերիկայի սրտում, որտեղ որ դրվում է աշխարհահռչակ ամենաանվանի մարդկանց աստղերը Դու նաև այսօր ունես քո լուման,
քո չարչարանքը, քո արդյունքը եւ դա բոլորի հպարտությունն է։ Ես հպարտ եմ, դա իմն է։ Իմ ասելով դու իմն ես, իմ հայն ես։ Ցանկացած հայի արած գործ, լավ գործ, մեծ գործ, հպարտանում եմ ես նրա բոլոր արած աշխատանքը։ Շնորհակալ դիվոջան, եւ իմ համար մեծ բարձանք է դու Արմենչիկը հարութը սուպերսակոն եկագնդեղ իրար հետ են նկարվան ուրախությունը ես Պարսկստանում ծնվել եւ շատ հպարտ եմ որ Պարսկստանցի հայ եմ հիմա Պարսկստանցի հայ ամերիկացի եմ եւ երեքի համար լպարտ եմ այն օրը իմ համար շատ մեծ օր է որտեղ կարողացամ Հոլիվուդի մեջ կանգնելով թե պարսկենով եթե հայերենով խոսիմ ճիշտ շարունակવું Սերցին այդ ուրախությունը քո հետ Անդիջան, աղբեր ջան։ Ես նորից եմ ասում, այս ուրախությունը, այդ հպարտությունը, այդ մեծ պատվով գործը, որ արվեց, թվով ես կարող եմ ասել հաջորդ առաջինը մեր լեգենդար երջանկահիշատակ, թող Աստված հոգին լուսավորի լույս իջնի շիրիմին, Շարլ Անձնավուրն էր, որից հետո նաև քո անվան աստղը դրվեց, ես նորից եմ ասում, դա մեր բոլորինն է, մեր բոլորին Անդիջան, եւ վստահ ես իմ շրջապատում, իմ ճանաչած, իմ իմացած մարդկանց մեջ, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, առանց աչքերս թարթելու, նայելով բոլորի աչքերի մեջ, քեզ բոլորը սիրում եմ, դու լավ մարդ ես, դու բարի մարդ ես, դու լավ ընկեր ես, դու բոլորի կողքը կանգնող ընկեր ես, Աստված քեզ միմիայն առողջություն տալ եւ մեր ազգի գլխից անպակասանի։ Սիրելի հայրենակիցներ, ես ասեցի Անդիի տեղը, որ ունի նոր երգ, բայց մնացած գաղտնիքներն ու փակագծերը ես չեմ բացի, Անդիս կարծում եմ, եթե կցանկանա ասի, թող ինքը ասի, բայց սպասեք, որ ընդամենը հաշված օրերից լույս կտեսնի իմ ավակ ընկերոջ, իմ լավ ընկերոջ նոր տեսահոլովակը, նոր երգը, նորից նվիրված հայերին շեշտում եմ եւ ամենակարևորը միշտ նրա մտքում ու սրտում խաղաղությունը։ Այո, իմ սիրտը մեծ հավատով կպատրաստվի եւ նվերում եմ թե մենակ հայերին, բայց ես եւ անգլերենով եւ պարսկերենով թարգմանել եմ, որովհետեւ ուզում եմ աշխարհը այս երկը լսի եւ իմանա որ մենք հայերս ճիշտ լավ մարդիկ ենք, ինչքան խաղաղություն սիրում են եւ իմ համար շատ կարևոր է որ այս երկը ամեն աշխարհը լսեն հիմա խոսք եմ տալիս որ մինչև մեկ շաբաթ երկը պատրաստվի ես ամուսնու մեջ պարապ չեմ նստել այս երկը շատ գործ ուներ իմ համար կարևոր երկ է շատ ջան եմ դրիրա վրա հույսով որ ընդունենք Անդիջան նաև մեզ միշտ request են անում, ուզում եմ նաև ծանոթացնել, որ հենց սենց ուղիղ եթերում մի հատ իրար հետ շփեք Քրիստինա Հալաջյանի հետ, իմ ավակ ընկերոջ հետ, Հերոսի հետ, ես նրան Հերոս եմ անվանում, որովհետև այսօր ինչ որ անում է դա հերոսություն է եւ բոլորիս համար։ Կներես Քրիստինա ջան, նաև մեզ request են անում, ասում են, խնդրում ենք Անդին գոնե մի քանի տող թեկուզ պարսկերեն, թեկուզ հայերեն, բայց պարսկերեն են շատ գրում, որ բոլոր հետևորդները Անդիջան քեզ երկար ժամանակ չենք լսել, չենք տեսել, մի քանի տող ուզում նվիրես քո հետևորդներին երկար։ Բայց իջեք նվիրելը ողջուն Անդիջան, շնորհակալություն, որ հյուր եկաք մեզ, չմերժեցիք մեր հրավերը, շատ շնորհակալ ենք ձեզ դրա համար։ Իմիջիալով ինձ շատ էին հարցնում ցույցի ժամանակ ձեր բոլոր հետևորդները, թե որտեղ եք դուք, որ ուզում են ձեզ տեսնեին, որովհետև գիտեք դուք շատ մեծ ազդեցություն եք, you have a lot of influence on people. So people are looking for your leadership all the time. So that's a good thing. So that shows how respected you are in the community. And I just want to, tell you that so you will know. Անդիջան, դու ասեցի, որ պրեմիերա է լինելու, եւ ես ուզում եմ մեր բոլոր դիտողներին ասել ժողովուրդ ջան, պրեմիերան երկրորդ պրեմիերան է, չէ, քոնը հələ չի հնչե, հա? Քոնը չի, օքեյ։ Այսօր առաջին պրեմիերան է լինելու։
Ժողովուրդյան պրեմիերայի համար $15000 պրեմիերայի ժամանակ տեսնում ենք Պարսկահայ ընկերները տեսնենք ով ավելի շատ տալու Պարսկահայ մեր ընկերները թե Հայաստանահայ մեր ընկերները Էնդի երկի ժամանակ տեսնում ենք Ուրեմն առաջին պրեմիերան հենց հնչում է Մենք ունենք հիմա այս պայդրությամբ 225,000 էկրանի վրա և ունենք 41,000 կողքից ժողովուրդյան, բայց դա վերջում կգումարենք ընդհանուր գումարի։ Հիմա ունենք 227,000 $, 15,000 գումանած 227-ին ինչ անում։ 242,000 $պիտի լինի, միջև էնքի դրճասնի։ 268,000 մենք փող ունենք, բայց էկրանում 227,000 Սիրելի հետևորդներ, Okay, հիմա կան գումարում եք։ Ինչքան ես ուզում գումարես։ 242,000 պետք է լինի։ Էնդի ջան, երբ որ սկսեց երջելը, միջև վերջացնես, սիրելի հայրենակիցներ, տեսնենք, teamwork is a dream work. Let's see if we're gonna have $242,000 on the screen. Անդին հիմա երկումա ձեր համար և դուք ձեր նվիրատունությունն եք անում, սիրելի հայրենակիցներ։ Դեպիշեսնում ենք պրեմիերա։ Christina, let me explain something. Alright. I'm not as brave as your friend. Tico Jan Steve. Ես ողն եմ։ Չի գնացել, Ես ստել եմ, Անդի ջան, ես ստել եմ։ So, I was telling, hi, who's this? It's Edgar. Էդգարն ա մեր թիմի Hi, Edgar Naves. ամենաաշխուժ ընկերներից և հայրից մեկն է։ I was explaining Միշտ to backstage-ա, բայց գործն անում է։ Hi, Edgar. I was explaining to Christina that I'm not as brave as your friend next to you, Tico. Because Tico, you can call him, wake him up and say, Tico, fantastic. Yes, I'm on good market. Yes, since I'm his chamber, I mean, chicken and stem, he thought, we're not trying to find a Saramar Yerki. My spouse can done it, which I may shut up. There's no Yerkas of Patrosco. On Pano, Complete, Instagram, Tico Jali, Instagram, Yegetic performance. Okay, Անդի ջան, okay, եղբայր։ Շնորհակալ եմ ձեզանից, ուրախ եմ, որ ձեր հետ եմ ելում, եւ looking forward to more fundraisers. We need them. I love Armenia, you guys know it, and we need to show it in these fundraisers and social media, and hopefully there will be peace in Armenia very Ես soon. ուզեմ նաև պարսկերեն էլ ասես, թեկուզ միտով պարսկերեն մի բան երկի, հայերեն, չէ, պարսկերեն երկի շատ են գրում։ Պրեմիերան Էնդի ջան, գնացի։ Չենք լսում պրեմիերան։ Չէ, Անդի ուզում է հետա ասեց, որ Tico, ես կանեմ։ Բա մենք ուզում ենք 15,000 ռեյզ անենք քո պրեմիերայի ժամանակ։ Բայց դուք իմացեք, որ իմ նկատի ունեցեք իմ երկերս ամեն ուրախ երկերը եւ այս դրությունն այդքան ուրախ չի, որ ես կարողանամ հիմա նորակեն ծրագրել երկը։ Բայց այն երկը որ պատրաստել եմ, այն երկը ճիշտ երկը այս situation-ի համար եւ երբ պատրաստել անպայման I promise I'll come back and play for you. Շնորհակալություն Անդի ջան, եւս մեկ անգամ ուզում եմ նորից մեր թիմի անունից, մեր ժողովրդի անունից քեզ նորից շնորհակալություն հայտնել քո մասնակցության համար։ Դու միշտ մեր հետ ես, մեր կողքն ես, մեր ազգի կողքն ես ավելի ճիշտ, քո գործով, քո ամեն ինչով, ախպեր ջան։ Շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ եւ good luck to you guys. Վստահ եմ, որ հետևես որ տեսնես այսօր գումարը ինչքան է դառնալու, մեր հետ միասին նաև քո հոգու ուրախությունը կապրես, որ այսօրվա մեր արած գործը կհասցնենք իր սուրբ եւ բարի նպատակի համար կցվի։ Good to see you again. Good to see you too, Andy Jan. Thank you. Thank you for joining us. Bye. Bye-bye. Bye-bye. Okay, Tigran Jan, ունենք Armenia ճանապարհն է գալիս է իր գիտարով, surprise-ները դա շարունակվում են, դեռ ավելի հետաքրքիր ապրելու, ավելի շատ փող են հավաքելու, ոնց հասկանում ենք, քանի որ ինքը գալիս է իր գիտարով է գալիս, բայց մինչև այդ նոր տեքստ ստացանք մեր շատ լավ ընկերներից, մեր լավ
եղբայրներից մեր Սա ինձ անակնկալ է, Այո, ամենայն չգիտի անկեղծությամբ եմ Տիգրանը, ասում, սիրելի հետևորդներ, ես հիմա ուշադիր ձեր հետ միասին լսում եմ։ Այո, Տիգրանը չգիտի, հենց նոր տեքստացա, Արմանը Հովանեսյան ամբողջ գիշեր չի քնել, հիմա Հայաստանում է, նայում մեր լայֆը, ինքն էլ ուզում միանա, չնախատեսված էր, չպլանավորված էր էսի, հիմա ինքը գծում է, սպասում է մեզ, որ միացնենք մեր ընկերը, ուզում է իր խոսքն ասի, իր Yes. երգը բերի մեզ, տեսնում եք Ժորժ ջան, ընթացքում զարգանում է ամեն ինչ, ավելի հետաքրքրանում, so հիմա 1 վայրկյանից միանում ենք Արմանին, մեր Աչքիս Արման ուզում է սկիզբ ժամը, որ հիմա պիտի լինի ժամը 9, ինձ թվում է ուզում է 70,000-ը ինքը այս ռեկորդը դնի, որ միանա մեզ եւ իր բոլոր հետևորդները, բոլոր լսողները կոչանեն եւ միանան, մենք հաշված վարքյաններից նաեւ կմիանա մեր մյուս ընկերոջը, ձեր բոլորի կողմից։ Ահա, Արման ջան, Բարի լույս Հովանեսյան։ Բարի երեկո Աստղյան ջան, ո՞նց եք։ Բոլորի նման։ Հիմա բոլորիս պատասխանը էտա միանշանակ Արման ջան։ Այդ հարցը Մենակ մի փոքր հիմա որ այսօր կա մեր դեմքին մի փոքր ժպիտ, մենակ նորից մեր հայրենակիցների այս միասնությունն է, այս ոգևորությունն է, ինչը որ մենք այսօր անում ենք, դա անում ենք ազգովի։ Ընկերներով, բարեկամներով, հարազատներով, սա է մեր այսօրվա հաղթանակը, որ մենք այսօր ձեռնարկել ենք նաև մի էլի որոշ ձևով ու չափով կարողանանք մեկ վայրկյան շուտ սատար լինել մեր Արցախ աշխարհին, մեր հայրենիքին, մեր Ասի գնամ ողջունեմ մի հատ։ Արման ես ուզեմ նաև քեզ հիմա կմիանան մեր թիմի անդամները, մեր հերոսը, Լոս Անջելեսի հերոսը։ Բարև Արման ջան, Ինչպես է։ ինչպես է Հայաստանում, ինչպես եք Հայաստանում, դուխով եք գիտենք, էդի գիտենք, ու պետքա տենց էլ լինենք, որտեղ մենք պետքա բոլորս միասին ուժեղ ու հաղթական լինենք։ Քրիստինա ջան, ապրեք դուք, ապրեք այն գործը, որ դուք անում եք, իսկապես հերոսություն եք անում։ Ես ձեզ մի հատ անակնկալում եմ, մեր հիմա փորձեմ, եթե առաջնագծում կարողանամ ընկնել, շատ մեր տղաները կողքեն, ուզում եմ մի հատ զանգահարել ու իսկապես ես անընդհատ կապի մեջ եմ, որ ամեն մի խոսքը, ամեն մի այն որ չգիտեք, ոգևորությունը իրենց համար կյանք է։ Մեկ վայրկյան Եթե մեզ բարդ վիճակվի Արման ջան, նաև մենք կուրախանանք, որ տեսնենք մեր հերոսներին, լսենք նրանց ձայնը, նաև ասեմ, որ մի քանի օր առաջ մենք որ Հոլիվուդ փողոցում էինք, մեզ բերեց մեր հայրենակիցներից մեկը տվեց հեռախոսը, դե բնականաբար չենք նշի որտեղ, բայց հենց առաջնագծում տեսանք մեր հերոսներին եւ մեր կոչը արեցինք, մեր ոգևորությունն արեցինք, մեր ջերմությունը փոխանցեցինք։ Նորը ջան, կներես։ Նորը ջան, ո՞նց եք, բարի լույս։ Լավ, եղբայր, հիմա մենք միասին բոլորովս ուղիղ եթերում ենք։ Ամերիկայից մեր Տիգրան Ասատրյանը, Քրիստինա Հարապյանը, մեր այն մարդիկ, որոնք որ ամեն վայրկյան զինվորի հետ են անոնիմ են եւ ուզում եմ քո ողջունները հրես, չգիտեմ, կարելի է ասել այս բանի որ մասի առաջնագծում ես ու կարելի է Էական չի որ նշի Արման ջան։ Բայց ես հիմա լսում են 4000 Instagram-յան հետևորդներ եւ մեր ընկերները ասեն որ այս բանի հավաքն է $237,000 Չէ, actually 41,000 քաշի հավաքել։ $41,000 փոխանցեցին մեզ Նյու Յորքից մեր ընկերները, այս պահին գումարը էկրանի վրա չի, բայց եղած գումարին միշտ գումար է $41,000։ So 280,000 այս պահին դեռ մենք սկսել ենք 2 ժամ ու կես Արման ջան։ Խնդրեմ, նորը ջան լսում են ձեզ, մի հատ ողջունները, մերոնք ողջունում ենք ես, բոլոր Instagram-յան հետևորդները, ինչպես ասա անոնում վիճակը։ 4,200 հոգի քեզ լսում են, ասա, որոք են։
Մենք ձեզ տեսնենք։ Հիմա Ձեզ ցավոք կանեն, բոլորը ձեզ բարևում են, սրտիկներու դրոշներ են ուղարկում ու հպարտանում են։ Մեր Քրիստինեն, Տիգրան Ասատրյանը, Արմենչիկը, Փոխանցեք նրանց, որ մենք իրենց համար աղոթում ենք միշտ, մենք իրանց մեր աղոթների մեջ ենք պահում քաղցր խոսքեր ենք ասում իրանց ընտանիքները եւ իրանց հարազատներին, իրանց երեխաներին, իրանց ծնողներին։ Եվ թող միշտ հիշեն, որ մենք սփյուռքով հաստատուն իրանց թիկունքին կանգնած ենք ամեն ձևով, եւ ֆինանսապես, եւ մեր ռեսուրսներով, եւ ֆիզիկապես, եւ նաեւ գալիս ենք, այո։ Մենք ամեն ինչով կանգնած ենք, իրանց շատ սիրում ենք, իրանցով անսահման շատ հպարտանում ենք եւ ուրախ ենք, որ մենք ունենք այդպես քաջորդիներ դիրքերում։ շնորհակալություն։ Նորայնջան անկում ենք ձեզ շատ չխոսենք, Աստված ձեզ պահապան, բարև ձեզ բոլորին, հաղթանակ բոլորին։ Այո։ Իսկ հիմա սիրելի հայրենակիցներ, 4117 հոգիս, եկեք մեր դոնեյշնները հիմա անենք հատուկ Նորոյի պատվին, ժողովուրդ ջան։ Տեսեք, կարող ենք հիմա լրացնել 260,000 հատուկ Նորոյի պատվին։ Նորոյ ջան, քո պատվին, հիմա տեսնեմ։ Հիմա տեսնենք Նորոյի պատվին, ժողովուրդ ջան, մեր Նորո զինվորի ջան, քո պատվին։ պատվին հենց նոր եկավ մեզ միացավ մեր Արմենչիկը։ Այո։ Նաև ով ինքն իր ձայնը փոխանցի, Արմեն ջան, մենք հենց հիմա առաջնագծում ենք խոսում մեր հերոսների։ Նորոյի պատվին, ժողովուրդ ջան, դանում ենք մեր դոնեյշնները իր համար։ Հենց հիմա բոլորը ձեր նվիրատվությունն անեք, այ Արմեն ջան։ Որտեղ լսում ես, չէ՞։ Բարև ձեզ, Արման ջան, Ողջույն Արմենչիկն է հիմա եթերում։ Արմեն ջան, բարևներ իմ աղբերներ ջան, ոնց որ դու Ինստագրամների զինվոր է եղել, մեր նորայը։ Հետո 16 թվականի կրվել է, արդեն 20 թվականի նորից վիճել։ Սիրելի հայրենակիցներ, այն Facebook-ը նայով հիշեցնեմ, որ donation-ների համար կարող եք գնալ Տիգրան Ասատրյանի Instagram-յան էջը եւ այնտեղ կատարել ձեր հանգանակությունը։ Գնացեք այնտեղ Ռոջան, եթե այն չէ Instagram չունեք, ձեր ընկերներին, քույրերին, երեխաներին, թոռնիկներին խնդրեք թող գնան եւ անեն ձեր հանգանակությունները, пассив մի եղեք, գնացենք ժողովուրդ ջան, տեսնենք մեր նորայրի պատվին ինչքան գումար կարող ենք հավաքել։ Անպայման գնում ենք եւ կատարում ենք մեր դոնեյշնները, չենք մոռանում։ Ժորժան, մեր Նորոյի պատվին դոնեյթ արեք, ցավները տանեն, մեր աղբոր պատվին, որ հենց հիմա կանգնած է սահմանին, իր պատվի համար, իր սրտի, իր հոգու, իր նվիրվածության, իր հայրենասիրության համար հենց հիմա գնացեք ու դոնեյթ արեք, այս թիվը դաբլ արեք, իր համար։ Շնորհակալություն, ապրես Էդգար ջան։ Ժողովուրդ ջան, անպայման եկեք, մենք 1700 հոգիս դեմ մարդ ենք նայում, գնացեք, խնդրեք ձեր ընկերներին, ձեր թոռնիկներին, երեխաներին դոնեյտ արեք ու հետո եկեք էլի մենք միասին էլի Facebook-ով մեր ժամանակը կանցկացնենք։ Ժողովուրդ ջան, դոնեյթ արեք, թե չգիտեք, Քրիստիկը ձեզ հանգիստ չի թողելու, ձեր հետևից կգա այդ դոնեյթները արեք։ Հիմա խոսում եմ Սալման, չեմ ուզում տեղ ասել, Աստված ձեզ պահապան, ձեզ Աստված բոլորիդ պահապան։ Սպասում։ Գորջա մետ Իրան հեսա բարձր կմիացնենք, սպասի։ Բարձրով։
Գոշջան, մի վարկան կսպասես ժողովուրդը։ Շնորհակալություն, Արման ջան, փոխանցի շնորհակալությունը, մենք մի քիչ շփվենք իրար հետ, խոսենք։ Տիտան ջան, ես եմ շնորհակալ, մենք ենք շնորհակալ, Հայաստանում իսկապես տեսնում ենք ինչ աշխատանք եք տանում։ Ես sense որ մեկ-մեկ դինում եմ sense հուզվում եմ, զանգում եմ քեզ, գիտես մենք շփվենք, Արմինչիկին ասում բրավո ձեզ, բրավո մեր հայրենակիցներին, որ 17-15 տարեկան, այսինքն տարիքային սահմանափակում չկա, բոլորը մի մարդու պես փողոցներում են, մի մարդու պես փող են հավաքում, զինվորի համար, չգիտեմ, շոր են պարտիում, ամեն ինչ եղում են, որպեսզի Արցախը անհավատալի իսկապես օրականություն։ Ես Պասի մի հատել է։ Արմենչիկին վերենք եթեր։ Ցավը տանեմ բոլորին բարևներ։ Ժողովուրդ ջան, միացեք, այսօր լավ գործ ենք անում բոլորս։ Գիտեմ, մասնակցել եք, մասնակցում եք, խնդրում եմ, այսօր են մասնակցել ձեր ցավը տանեմ։ Այո։ Ապրես Արմենջան։ Արմենչիկներ։ Արման ջան, դա մեր բոլորի սրբազան պարտքն է, մեր սանից յուրաքանչյուրի անկախ նրա ով լինելուց կամ գործնական կամ անվանական։ Էսի ոնց որ ընկավ հաչ արջեց, ինձ ուրիշ բան գտես։ Կամ երկար լար։ Մենք մեզ համարում ենք հայ, Կարանք անջատենք ստե միացնենք, մեկ այնքը չարջ ունի։ Մենք այսօր դարձել ենք զինվոր, մեր ազգի զինվոր, մենք թիկունքում ենք և ամենակարևորը մենք ավելի հպարտ ենք, որ ունենք առաջնագծում զինվորներ կանգնած, որ նրանց բասկի ուժը այսօր ցույց են տալիս թշնամուն և հակառակորդին շպրտում են ավելի հեռու։ Շատ լավ անուններ էին դրել դժոխքը, իրոք նրանք գալիս են և ստանում են իրանց արժանի դժոխքն ու հակահարվածը, եղբայր։ Եվ իրոք մենք այդ հզորքը… Okay, մե բանջան, տիկ ջան, սպասի միակ։ Արման ջան, այս պահին էլ մեզ հետևում են և նորից մեզ միացել են, ուզում եմ նաև այս 4000 հետևորդները լսեն, Մեզ էլի առաջնագծից զանգ ունենք։ Բայց առաջնագծից զանգ ունենք։ Լսում ենք։ Գոշջան, քո խոսքը էլի ցավը տանեմ։ Մի րոպե լսենք Ժորժ ջան։ Ասեք լսում ենք ձեզ։ Մի քիչ ներքև պայքրիչ Շնորհակալություն։ Մենք ուզում ենք ձեզ ասենք, որ ձեզնով հպարտանում ենք, դուք դխով եղեք, մենք ձեր թիկունքը ամուր պահում ենք։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Շնորհակալություն։ Ինչպես։ Շնորհակալություն մեզ Թուրքին, որ մեզ Թուրքը կամել հայրենիքի կողքին։ Շնորհակալ ենք շատ։ Ինչպես է ձեր անունը։ Էջի գոշ։ Գոշ։ Մեկը բոլորի համար, բոլորը մեկի։ Ազգովի։ Okay. Ժողովուրդ ջան, ուրեմն Նորոյի եւ Գոշի համար տեսնենք 160, 260 հազարը մենք հատելու ենք, թե չէ։ Գնում ենք donation ենք անում հենց հիմա, ժողովուրդ ջան, 3757 մարդանայում։ Եթե ամեն մեկս նույնիսկ $20 հիմա donate անենք, մենք կհատենք 260 հազարի սահմանը։ Գնացինք ժողովուրդ ջան։ Սիրելի հայրենակիցներ, մենք այնքան տարված ենք այս պահին, այս ոգևորում պահին, որ իր խոստացած խոստումը ես ուզում եմ պահեմ։ Արման ջան, դու էլ այս պահին, որ հենց հիմա ներկա ես, ձեր, մեր, բոլորի կողմից շատ սիրված Արմենչիկը մի քանի հատ երգ երգեց, նվիրեց, շատ երգերը նվիրված էր մայրերին, մենք նույնպես ուզվեցինք, աղոթում ենք ամեն վարքյան, մայրերի համար, սահմանում կանգնած տղաների համար, հայազգի համար և մեկ վարքյան շուտ պատերազմը որ կանգնի։ Ես ինչպես խոստացել եմ, որ 250,000 գումարի դեպքում հավաքվելու, ես ունեմ Արման ջան մի երգ, որը որ ընդամենը հաշված օրերից արդեն կլինի նաև այդ երգի պրեմիերան, տեսահոլովակով, նոր երգ, հատուկ մեր հերոսների համար և այդ երգը հենց հաղթող զինվորի, հենց այսօրվա զինվորի,
մեր տղաների, մեր քաջերի համար է գրվել։ Ես հիմա մի քանի բառ ուզեմ ասել, որովհետև իմ խոստացած, ինչ որ խոստացել եմ, ես ուզում եմ դա պահեմ։ Շալնուսին գցած մայր է սարը։ Ուշադիր լսում ենք։ Տղեր գիտեք, թե ում մայրն է, չեմ իմանում։ Թե որ կենքանի է որդին հաղթական մոր, բարի աչկալուսանքը տարեք մեր ախոր։ Մայր, ջերմակ մազերիդ մատաղ, ես ոնց ես հասել դու Արցախ։ Օմարի բարձրունքում լեռան, հաղթանակ տարավ քո տղան։ Դողդողալով առաջ մի գա, քիչ էլ սպասիր, որդիդ կգա, որ դու նրան ամուր փարվես ու էլ ավելի զորացնես։ Ես ինչպես խոստացել էի սիրելի հայրենակիցներ, այս երկի պրեմիերան պետքա լիներ հաշված օրեր հետո, բայց ես ուզում եմ այսօր, այս պահին նվիրել մեր բոլոր հերոսներին և մեր բոլոր հետևորդներին, նրանց, ովքեր որ միացել են այս սուր գործին, նրանք այսօր կվայելեն առաջին երկի պրեմիերան։ Արժանիք ունեն և ուզում եմ իմ ամբողջ ուժը, էներգիան, հոգին փոխանցել մեր Իսկ չես երկելու դու այդքան բան։ Երկեմ նույնպես։ Նաև ես հիմա ուզում եմ երգը դնեմ, որ լսեն։ Լավ, եկեք երգը լսենք, բայց միջև երգը լսելը ժողովուրդ ջան, հիշում ենք, չէ՞, դոնեյթ ենք անում ու տեսնենք Տիգրան Ասատրյանի պրեմիերայի համար։ Կարողանալու ենք լրացնենք 270,000-ը։ Ուրեմն էկրանի վրա նայում ենք ու տեսնում ենք։ Ունենք 257,000 ու սկսում ենք Ժորժ ջան դոնեյթ անելով միջև 270,000 պետք է հասնենք իր պրեմիերայի ժամանակ։ Արամո ջան, Երբ է պրեմիերան։ Դնում ենք։ կարելի է։ Հիմա դնում ենք։ Ես դնեմ։ Արամո, Չէ, թո դնի, ուզում է թո դնի։ Թո դնի։ սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ երգը որ միացնենք, բայց նաև առաջարկություն արեց ձեր սիրված արվեստագետներից մեկը, շատ ճանաչված անվանի իմ անբաժան և առաջինը իմ Արամ Ասատրյանի և ձեր Լևոն Աբրահամյանը։ Ուզում եմ միանա, բոլորը նրան տեսել են ստեղնաշարով, բայց այս պահին ուզում եմ գիթար անակնկալներից մեկն է, որը որ շատ-շատերի համար նաև զարմանք էր, որ Արմեն Չիկեր այդ անակնկալը մատուցեց, այս պահին էլ Լևոն Աբրահամյանը։ Հենց կգա Լևոն Ժանարի իմ կողքը և ինչպես Քրիստինան ասեց, այս պահին ձեր նվիրատվությունները արեք, Քրիստինան ասեց 270,000-ը պետք է հասնենք։ Այսինքն ընդամենը 12,000 Ժորժ ջան, եթե ուզենանք 18,000 էլ կբարձրացնենք։ 275 ենք բարձրացնում գինը։ Սկսեցինք։ Հիմա 260,000, մնաց 10,000, Քրիստինա ջան 10,000 ինչ է, որ հենց հիմա կնվիրաբերի մեր 260 չէ, 15,000, 275 դրա համար եմ ասում։ ասում եմ այս պահին 260,000։ Հա, օքեյ։ Ընդամենը մնաց 10,000։ Հիմա մեզ միանում է Լևոն Աբրահամյանը գիթարով, որ ես կկատարեմ դա կենդանի հնչողությամբ ակապելա նվիրեմ ձեզ։ Ստուգում ենք։ Լինկը ուրեմն այստեղ կոմենտի մեջ դրել եմ, թե չեմ դրել։ Դրամապանակները, ձեր հոգին, ձեր սիրտը։ Չգիտեմ ոնց տնեմ։ Մասնակցելու այս սուր գործին, այս Ժորժան Տիգրան Ասատրյանի ինստագրամյան, ֆեյսբուքյան լինկը խնդրում եմ դրեք, էլի, անընդհատ դրեք կոմենտների մեջ։ Անունները նշեն, շեշտեն, լսեցի, որ ամեն ինչ նորմալ է և մենք հաղթել ենք։ Իմ բողնա իմ ավակ ընկերը, իմ անբաժան ընկերը, տաղանդավորվար, երկահան, երաժիշտ, կոմպոզիտոր Լևոն Աբրահամյանս։ Շանուսին գցած մայր է սարը բարձրանում, տղե գիտեք, թե ում այն է չեմ իմանում, թե որ կենդանի է որդի հաղթական ամոթ, բարի աչքան լուսանքը տարեք մեր
թե որ կենթանի է որդի հաղթական մոր բարի աչքան դուսան կտարեք մեր ախոր մայր ջերմակ մազերիտ մադախ ես ոնց ես հասել դու անցախ Omari batsrunkum leran Haftanak tarakodan Dodovalo varaç miga Kichen spasi vortit gega Vordunaran amur parves U elave dizoracnes Dodovalo varaç miga Kisher spasi vortit gega Vordunaran amur parves U elave dizoracnes Կրվից եկած քնով ընկած աչքերդ բաց Տեսա իսո քեզ ինչ պարգև է արել աստված Հաղթող աղբեր քեզ բարի լուր եկավ էտում Մայր տեսվասում քեզ լերալան ջիստորոտում Հաղթող աղբեր քեզ բարի լուր եկավ էտում Մայր տեսվասում քեզ լերալան ջիստորոտում Մայր ջերմակ մազերիտ մադախ Ես ոնց ես հասել դու արցախ Օմարի բարձրուքում լերան Հաղթանակ տարավ քո տղան Դոդովալով առաջ մի գա Քիչ էլ սպասիր որդիդ կգա Որ դու նրան ամուր փարվես ու էլ ավելի զորացնես Դողդողալով առաջ մի գա Քիչ էլ սպասիր որդիդ կգա Որ դու նրան ամուր փարվես ու էլ ավելի Բրավո Ապրես Տիգրան ջան, ապրես, նայենք 264,000 ժողովուրդ ջան, ես ինչ պասիվ եք Ձեզ համար պրեմիերա է հնչել ընդամենը 264,000 Մի րոպե Մի հատեսի բռնի Սիրելի հայրենակիցներ, սա իմ նոր երգներ Մի րոպե սպասի Տիգրան ջան, համեստություն մի արա մի կողմ քաշվի Ժողովուրդ ջան, ուրեմն 3351 հոգի մարդ է Ձեզ համար ինչքան գեղեցիկ երգ հնչեց որպես պրեմիերա Մենք ընդամենը համակեցինք $7,000 Մենք ավելի կարող անենք սկյուրք Ուրեմն սկսում ենք donation-ը Դե ձեզ տեսնեմ 2814 մարդ ենք Ամեն մեկս հանում ենք մեր քարտերը Եվ սկսում ենք ամեն մեկս $20 հաշվենք հիմա Միտեղ նստած մեր ընկերների հետ սուրճ ենք խմում Նրանցում հյուրասիրում ենք $20 պարտադիր պիտի տան Հաշվենք հիմա նստած միասին սուրճ ենք խմում Եվ $20 ծախսում Սկսեցինք $20-ով տեսնենք կարանք հասնենք 100-275,000 Սկսեցինք Գնացինք Ինչա Սիրելի հայրենակիցներ, այս պահին
մեր Արաբո ջոկատից Սաքոն ուզում եմ մի փոքր նորից մի անակնկալանի, խնդրում եմ ուշադիր լսեք բոլորդ։ Մամել ջան դու ես լսում եմ ժողովուրդը։ Մի րոպե, սպեր։ Որից ուզում եմ ասել, որ մենք զգացված ենք ոչ նրա համար, որ դուք մեզ հումար եք ուղարկում, այլ նրա համար, որ դուք սատար եք կանգնում հայրենիքի։ Ոչ մեկ 5,000 դոլար, 1000 կամ 5,000 դոլարով չի հարստանալու կամ հավերը չի ապելու։ Բայց մենք հավեր պատիվ թարք ենք բերում մեր հայրենիքին ու ապացում ենք աշխարհին, որ մի հայ են չնայած են կռվել եք գիկատների հետ, դրանք գիկատներ չնայած բորիների հետ։ Մենք երեք երկու վիրավոր են նորից։ Մի րոպե լռություն, վայ։ Եվ գնդացրոտը։ Մենք հիմա շարժում ենք նորից Արցախ, մենք այստեղ հարցերով եկավ օգնեցին, ջեր միջոցով հագին հարցեր կարգավորեցին։ Մենք պետք է գնանք մարտադար, նորից մենք համեին ասում մեր մարտական ընկերներին, որ սպիրկը տանենած է մեր մեջքի, մենք իրարով ենք ուժեղ, մենք բոլորս պետք է գիտակցենք մի բան, եթե մենք այստեղ 3 միլիոն ենք, 3 միլիոն հայերսը զոհվենք, մենք սպիրկը ունենք 8, 7, 9 միլիոն հայ, մենք պետք է պայքարը շարունակենք ամբողջ աշխարհում այդ թախտի դեմ, ադրբեջանական, թուրքական զզվելի մոհվատի դեմ, ու մենք պետք է աշխարհում ասենք, որ մեր կերը զարթնել է զինվորին, որը 3000 տարի առաջ սուրը ձերքին ամբողջ առաջամոր այսայում հարցեր էր լուծում, մենք պապախնդիր ժողովուրդ ենք, պետք չի դիտել նյութապաշտությունը հավոր բան է, դուք ջիտել կարնեք, դու մեր աստված թող ձեզ պահապանի, մեր ձեզանից ոչինչ չեն պահանջում, դուք հարացված փախել եք Հայաստանից, այսօր նորից կանգնում եք Հայաստանի սատար, խոստեմ երկար, շնորհակալություն, աստված ձեզ պահապանի։ Աստված պահապան Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Արցախ աշխարհին, սիրելի հայրենակիցներ, այս պահին, որ իր կոչով եւ իր սրտի խոսքը փոխանցեց մեզ, հենց Մանվել Եղազարյանն էր, Արաբոյի ջոկատի Մանվելը, հրամանատարը, մեր հերոսը, մեր ավակ ընկերը, մեր ծնողը, գնամա նորից մեր սահմանում կանգնած զինվորի կողքը կանգնելու եւ մեր հաղթանակը կերտելու միասին։ Մենք մաղթում ենք նորից մեր ջերմ բարևները փոխանցենք սահմանում գտնվող մեր եղբայրներին, մեր երեխաներին, մեր ընկերներին, մեր հայրենակիցներին, մեր թասիբով ֆիդայիններին, մենք նույնպես ձեր հետ ենք, աղոթում ենք ձեր համար, ամեն վարքյան մենք ինչ որ այստեղ ապրում ենք եւ շնչում ենք, ապրում ենք սահմանով, 1000 փառք բոլորին։ Շնորհակալություն լեգենդար Արաբո ջոկատի Մանվելն էր, մեզ հետ խոսողը, ամեն անգամ ես իր խոսքը լսելուց հպարտանում եմ, ոգևորվում եմ մի տեսակ ու գիտեմ, որ դուք եք հիմա ոգևորվել ժողովուրդ ջան եւ արագ ձեր դոնեշները անում եք հենց Արաբոյի Մանվելի համար ժողովուրդ ջան։ Հիմա տեսնենք մենք ինչպես ենք գնահատում մեր հերոսներին, որոնք այսօր առաջնագծում կռվում են, հերիք չի, մի հատ էլ գալիս են, մի հատ էլ մեզ հետ զրուցում են եւ մեզ դուխ են տալիս։ Բոլոր գործողությունները նրանք են անում, մենք նրանցով հպարտանում ենք եւ ոգևորված դոնեշները անում ենք, մենք էլ նրանց կյանքի համար մեր պայքարն ենք տանում։ Մենք կարող ենք ավելին անել Սփյուռք ջան, դե ձեզ տեսնեմ։ Արագ դոնեշն ենք անում, իսկ լեգենդար Արաբո ջոկատի Մանվելին շնորհակալություն ենք հայտնում, շնորհակալություն։ Աստված պահապան բոլոր մեր զինվորներին։ Սիրելի հայրենակիցներ, մենք արդեն 3 ժամ եթերում ենք եւ ասեմ, որ տեխնիկական փոքր վրիպում էր, որ Արման Հովանեսյանը եթերից դուրս ելավ, բայց մենք հիմա նորից կփորձենք կապվել, բայց այս պահին ես ուզում եմ մեր հաջորդ սիրված հայրենակցին կապվել, որ նա նույնպես պատրաստ ուզում է, որ մեզ հետ զրուցի։ Խնդրում եմ բոլորդ ուշադիր, նաև անպայման։ Մենք հիմա կփորձենք մեր մյուս հայրենակցի հետ կապել, այսօր անակնկալները շատ են։ Մենք ոչ նայել ենք ժամին, ոչ պատարակին։ Մենք կարևորը անենք մեր գործը, որ մենք այսօր այստեղ գիշերը անկողին մտնելուց կամ գլուխը բարձին դնելուց մենք մեզ լավ զգանք։ Նաև այն մարդիկ, ովքեր որ հենց հիմա միացել են այս պահին, այս սուր գործին, անում են իրանց նվիրատվությունը, մենք նույնպես խոնարհվում ենք ձեր առջև, չափը կապ չունի, սիրելի հայրենակից,
ոչ մեկը, ոչ 100-ը, ձեր մասնակցությունն է ամենակարևորը։ Մասնակցեք, զանգեք, փոխանցեք, ոգևորեք, անգամ եթե տեղը գա, հրամայեք, որովհետև սա մեր կրիվն է, Իդեպ մեր նշել մենք պայքարն է։ արդեն 277,000 ենք համարյա հասնում, բրավո ձեզ, շնորհակալություն։ Եվ նա բացի այն 41,000-ից, որ ունենք։ Այսինքն 310,000։ Հա, այսինքն 310,000 ունենք, ավելի 315,000։ Ում ենք միանում։ Այս պահին հիմա փորձենք, ես չեմ ուզում միշտ անունները տալ, ուզում եմ անակնկալները միշտ հենց մեր եկած սիրված յուրը ինքը անակնկալի պես գա մեր հայրենակիցներին, մեր հետևորդներին, մենք ունենք այսօր շատ արվեստագետներ, որ մեզ պետք է լինեն, բայց հաջորդը ուզում եմ դուք տեսնել։ Ապրեք բրավոյի միջալից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր Instagram-ը նայող եւ հանգանակություններ կատարող մեր հայրենակիցներ։ Կիսվեք այս վիդեոն, հրավիրեք ձեր ընկերներին, որպեսզի նրանք նույնպես գան, որպեսզի նրանք նույնպես հանգանակություններ կատարեն։ Ասեմ, որ դուք հրաշք եք ժողովուրդ ջան, 3780 68 հոգի մարդ այսօրն եւ մենք ունենք մոտավորապես 2900 donation տնօրիններ։ Դա նշանակում է, որ դուք շատ ակտիվ եք, դուք հրաշք եք ուղղակի շարունակում եք նույն ձևով։ Քրիստինա ջան, մի հատ խոսի, ես մեսեջի պատասխանեմ։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ նորից մեկ անգամ եւս նշեմ, որ մենք հիշում ենք, չէ, մենք ինչի համար ենք այստեղ հավաքվել։ Մենք հավաքվել ենք, որպեսզի մեր հոգին զարդարենք մեր բարի գործերով, մեր լավ գործերով եւ այդ գործերը մենք ընդառաջ տանենք Աստծուն եւ ասենք մենք սա արել ենք քեզ համար, քեզ ընծապերելու համար։ Եւ դրա համար ես ուզում եմ մենք որ միշտ այս ամենը վերմտքում պահենք եւ հենց դրանով էլ ուղղորդվենք սեր հայրենակիցներ, որ դուք այսօր ոչ միայն հայրենիքին եք օգնում, այլ օգնում եք, դուք այսօր մեծ ժպիտ եք դնում Աստծո դեմքին եւ դրանով դուք արդեն մեծ եւ գեղեցիկ գործ եք անում։ Ուրեմն շարունակում ենք նույն տեմպով, եկեք ժպիտը անպակաս լինի մեր Տիրոջ դեմքից, Հիսուսի դեմքից, մեր արած գործերով եւ այսպես շարունակենք, թող ժամերն ամեն ժպտա, որովհետեւ այս մի խումբը, որ հավաքվել է այս փոքրիկ խումբը, այսքան մեծ գործեր է անում։ Oh, okay. Բարև ձեզ, հետաքրքիր հյուր ունենք, լսում եք ձեզ, ինչպես է ձեր անունը։ Արփին է ջան, ճիշտ է սուտանակնկալ է, որ դուք մեզ միացել եք, մենք ուշադիր ձեզ լսում ենք եւ հուսով ենք դուք մեզ համար լավ նորություններ ունեք կամ գեղեցիկ ճոկատներ ունեք։ Փոքր մեսեջը որ ասեցի, ինձ կանչեցի, ուրեմն անակնկալ էր, մենք սպասում ենք մեր մյուս ընկերոջը, բայց տարբերություն չկա, մեր մյուս հայրում, սա անակնկալ էր, էքսպրոմ, ասեմ, որ սիրելի հայրենակիցներից տեղեկացեցին, որ Արփին տեսնելով այս մեր գործը, ինչը որ մենք բոլորս միասին ձեռնարկել ենք, նա ցանկացել է, որ ինքը իր նվիրատվությունն անի եւ բոլորը տեսեք եւ տարածեք եւ ասեք բոլորին։ Լսենք իրեն։ Լսում ենք Արփին հետ, իմիջիայլոց քեզ ասել որ շատ շնորհակալություն, որ այսքան տղամարդկանց մեջ մի երկու կին ենք այստեղ, մի հատ դու օրի կաշեցունը թարմ օդ եկա, շնորհակալություն քեզ որ եկա։ Այո, մեզ դες թթվածին տվեցիր այս պահին։ Հիմա քեզ լսում ենք Արփին ջան շատ ու շատ։ Merci շատ։ So ես ստանալով ես տարեկանից Ամերիկայում գտնվելով շատ որ բոլորը շատ միասնական են հիմա եւ մենք ուզեցինք որ իմ երեխաները ստեղծված երեխաց լինելով ուզեցինք որ մամաներով, ընկերներով հավաքվեին եւ փոխհավաքեին եւ անցած շաբաթօրը որոշեցինք որ միտք ծախենք մեր ծառերից, մեր նուրերը, մեր բոլորս ինչ միտքեր ունենային կարողանային հավաքենք եւ երեխաներին կազմակերպենք որ միտք ծախենք Burbank-ում մեր ընկերներից տանի մոտ եւ բոլորով միասնական հավաքվեցինք այդ մտքերը ծախելով $16,000 փոխհավաքեցինք։ Լսեցի, մի հատ նորից ասա ինչքան։ 16,000. With their kids, they've raised $16,000. Are they giving it to you? Yeah. 16,000. Մենք շատ ստեղծագործ կրիետիվ ազգ ենք, մենք էլ շատ հարուստ ազգ ենք, նույնիսկ մեր ծառի մտքերը հազարավոր դոլարներ են, որ մենք կարողանում ենք իրար վրա հավաքենք եւ մեր
օգտագործենք։ Շատ լավ միտք է միջալոց ասեմ։ Արփինե ջան, լսում ենք քեզ։ Բրավո։ Wow. Ես որոշեցի որ բաղ գնալ ամենական չեքը անձամբ տալ, բայց որ տեսա որ դուք լայվ եք անում, ակտիվներին ասեցի որ հազար կլինի, որ Տիգրան Ասատրյանի լայվի այս փողը իրեք եւ ես արդեն transaction-ները արել եմ, իրենց donation-ը գնացել այմա, որ քաջանեք բոլորին իրար հետ միասնական լինեն, որովհետեւ մենք եթե այսօր մեր երեխեքին educate անենք եւ իրանց չասենք որ sense բաներ անեն, իրանք Հայաստան չեն ունենալու որ բիզնես անեն։ Այո։ Բոլոր միասնական մեր երեխաներն ամեն օր ինչ ձևով որ լինի, կարողանան որ այն աշճանի որ ինտերնետ իրական դպրոցի դեմը կանգնած ասում է donate to Armenia։ Եվ բոլոր երեխաներն պետք է միասնական լինեն իրանց ծնողների հետ, ինչքան կարողանան fundraise։ Իսկ ինչ կասես մեր այս դիտորդներին, որ մենք ունենք արդեն համարյա 4000 դիտորդ, ինչպես կդիմես իրանց, ինչպես նրանք կարող են դոնեյտ անել եւ ինչպես կարող են օգնել Հայաստանին։ So մեր $100, $1000, $20 իմանալով մեզի չի հարստացնելու։ Ես քաջ կանեմ, որ բոլորը հիմա բոլորս էլ credit card ունենք, եթե bank account-ի մեջ կցնենք 30 ունենանք, որ այդ minimum payment fees the credit card-ները անել, եւ donate անել։ Ինչքան որ հնարավոր է։ Այո։ Այո, շնորհակալություն շատ, Արփի ջան, շնորհակալ ենք քո փայլուն աշխատանքի համար, հնարամտության համար։ Իսկապես շատ հետաքրքիր գաղափար է, ես հուսով եմ, որ շատ հայրենակիցներ կօգտագործեն այդ գաղափարը։ Մենք այնպեսի ազգ ենք, որ սիրում ենք բաղ ու բաղճա ունենանք, միրգ ունենանք, ծառ ունենանք եւ բոլորս մեր այգիներում ամեն տեսակի ուրեմն մրգի ծառեր ունենք։ Ես մտու շատ հետաքրքիր գաղափար տվեցին եւ շատ մարդիկ հիմա մտածում ասում են, ահա, այսպես էլ կարելի է օգնել Հայաստանին եւ հիմա նրանք գործի կանցնեն։ Ապրես Արփիջան, որ that you are inspirational։ Այսքան inspirational, այսքան հետաքրքիր գաղափարներ, շնորհակալ եմ, որ եկար եւ այս ամենը մեզ հետ կիսեցին։ Շնորհակալ։ Շատ մերսի, այս ավենտանորը fruit for our children եւ հույսով եմ որ լիսենս կկազմակերպենք որ միջադարձով մենք շատ գործ ունենք անելու մենակ այսքանը չի այո շնորհակալություն շատ Հաջողություն, thank you Անպայման իմիջայլոց ընդամենը 18000 ենք 17500 ենք հեռու 3000-ից ժողովուրդ ջան ուրեմն հանում ենք մեր դրամապանակը ինչպես Արփին ասեց մենք կրեդիտ քարտեր ունենք սիրելիներս եթե նույնիսկ բանկում չունենք այդ գումարը մենք կարող ենք այսօր նույնիսկ $1000 նվիրատվություն անել եւ մինիմում payment-ով մի տարում այն վճարել եւ շատ հետաքրքիր ուրեմն ձևով օգնել մեր զինվորին քանի որ մենք չենք կարող այն մի տարի հետո վճարել բայց այսօր պետք է տան որովհետեւ մեր զինվորը այսօր դրա կարիք ունի ուրեմն մենք կարող ենք այսօր տալ եւ մի տարի հետո մինիմում payment-ով այն փակել մենք բոլորս դա կարող ենք անել բոլորս մենք կրեդիտ կարտեր ուրեմն եկեք տեսնենք կարող ենք արդյոք 300000-ը հասնել ինքան կօգնենք Go wash your hands. Բայց ուզում եմ ավելի աշխույժ մեր հայրենակիցները։ Տեսնենք միջև 9-ից կհասնենք մենք 300000-ի թե ոչ։ Անցել են 300 հասնել։ 41000։ Բայց էկրանին չենք, ես էկրանին եմ ուզում։ Ես վստահ եմ ասում, Քրիստինա ջան, վստահ եմ ասում, որ 10 րոպեից որ կլինի այստեղ 9-20 300000 անցնելու են։ Արի գրազ են գալիս, ինչի վրա են գալիս։ Մինչև դու գրազ գալիս ենք հենց հիմա մեր Ես դիքոյի հետ եմ։ Մինչև իրենք գրազ են գալի, ուրեմն ասում ենք այդ։ 10 միլիոն գրազ են գալիս, ինչի վրա են գրազ գալիս։ Ժողովուրդ նայեք, ես ասել եմ հիմա ժամը 9:10-ա 10 րոպեում մենք անցնում ենք $16500 Իմ խոսքը պահում եք բարձր, անցնում եք 300000-ը, բայց հիմա տեսնենք ինչա դրա դիմաց անում Քրիստիկ, ասա Քրիստինա ջան։ Ես էլ ասում եմ անց 15 եք մենք անցնում ենք գումարը։ Ես էլ public ինչ անում։ Դու կարաս երկես ես չեմ կարա։ Ես երկու չեմ ասել, որ դի լսենք նաև Բայց զայս կտրված։ Ժողովուրդ ջան, հենց հիմա բոլորը սկսում են։ Ես այս պահին կոչ եմ անում։ Ուզում եմ իմ կոչը անել
Կիսի Էդգար Միրը ջան։ պեքանս դու ասեցին, անինաս 11 է։ 15 պետք է։ Անց Անց 20 դու ես ասում, անց 25 ես եմ ասում։ Գնացինք առաջ։ Մինչև Տեսնենք ով Սիրելի հայրենակիցներ, ես այս պահին հատուկ մարտահրավեր եմ ուղարկում այն զույգերին, խնդրում եմ ուշադիր լսեք ինձ, այն զույգերին, ում ուրախություններին ես մասնակցել եմ, ես ուրախացրել եմ, ես ամուսնացրել եմ, կազմել եմ ընտանիք եւ այսօր այդ ընտանիքները, որ կազմվել են, որը տվել են սերունդներ, այսօր ուզում եմ ձեր սերունդների համար, ձեր ապագա երեխաների համար բոլորդ անեք ձեր նվիրատվությունը եւ ուզում եմ գումարը փոխանցելուց հետո անպայման խնդրում եմ այն զույգերը, ովքեր որ ամուսնացել են եւ ես ուրախացրել եմ նրանց կճույքներին, ուզում եմ նրանք նշեն հարսանյաց օրը իրենց կոմենտների մեջ։ Ես տեսնեմ նրանց կոմենտները։ Սիրելի հայրենակիցներ, ես մարտահրավեր եմ ուղարկում բոլոր այն զույգերին, ում խնջույքներին ես մասնակցել եմ։ Սպասում եմ ձեզ եւ միանաք մեր Ժորժան Արման Հովանեսյանը տեխնիկական պատճառներով անջատվեց մեզ կապից, հիմա միանում է Արման ջան ողջույն։ Ողջույն, կներես Արման ջան տեխնիկական պատճառներով կապը ընդհատվեց, բայց քանի որ հետ ես եկել եղբայր, մի հատ սենց քեզ սրպրայզ եմ բերում։ Գիտեմ բացարձակ չես սպասում սենց բանի, բայց հիմա լայվով պետքա հայտարարենք։ Քո ընկերները մեր լավ սիրված երգիչները Տիգրան Ասատրյանն ու Արմեն Չիկը մի հատ սրպրայզ արեցին եւ ասեցին թե որևիցե մեկը մեծ գումար դոնեյթ անի իրանց ապագա առիթներին, ապագա ուրախությանը երկուսով ներկայանալու են ու իրանց երգով իրանց մասնակցությունը ուրախացնեն։ Կարող եմ իրենց բաներ քեզանից սպասենք ու եթե ասես հա, թիվ նշանակենք, եթե ինչ-որ մեկը այս պայից սկսած մեծ գումար դոնեյթ անի, ասենք օրինակի համար $30,000 օրինակի համար։ ինչ-որ խոստացել են դրանից հետո պետք է։ Դրանից հետո չէ, միանշանակ գրազը պետք է հասկանա։ Ժողովուրդ ջան, ես ունեմ 7 րոպե ժամանակ իմ խոսքը գետին չգցեք, որ ես ուզում եմ անպայման մնացել է $12,500, 7 րոպե։ Բոլորը սկսում եք ձեր նվիրատվությունը եւ ես տեսնեմ, որ ժամը 9:20, 7 րոպեից այդ գումարը դուք կլորի գումարը դարձրել եք $300,000։ Ժողովուրդ ջան, 8 րոպեից, ժողովուրդ ջան, 8 րոպեից, 7 չէ։ Մեկ էլ մի բան ավելացնեմ, հարգելի հայրենակիցներ, մեր հետևորդներ, ես տեսնում եմ նաև մեսեջերով գալիս շատ ու նաև տեսնում եմ կոմենտներում ինչի Արման Հովանեսյանը չի երգեց, սենցնեց ասեմ դες որ Արման Հովանեսյանը ցանկություն ունի եւ ուներ երգելու, բայց մեզ մոտ կա մի հատ խնդիր, որը չեն կարող այս բանին բարձրաձայնել, սո Արման Հովանեսյանը այս բանին չի երգի։ Արտաձայնել, որպեսզի ժողովուրդը հասկանա, այստեղ մեր մոտ սուք է ժողովուրդը այդ երգ եւ արևաններ բան կարող է ճիշտ չհասկանա։ Զուտ այդ պատճառով ես բոլորիս հետ ներողություն եմ խնդրում, էլի սենց չգիտեմ, Պատճառը հարգելի պատճառ։ նորմալ է Արման ջան։ Ուղղակի ուզեցանք բարձրաձայնենք, որտեղ բավականին հետևորդներից գրում էին, մեսեջ էին անում եւ կոմենտներում էին թողում, սո ձեր հարցի պատասխանը լսեցիք Ժորժան, ցանկությունը կար, բայց ցանկությունի հնարավորությունը Արմանի երգելու չկար։ Բայց ես ուզում եմ այլ բավարարվեցի, բայց ուզում եմ քո պատասխանը լսեմ Արման ջան։ Կարանք տես մի բան հայտարարենք, եթե դու Okay, ուրեմն հենց Տիգրան Ասատրյանի չարը ես նայում եմ գումարի չափին մոտավորապես մնաց 10,000, որպեսզի հավաքվի 5 րոպե ժամանակ ունեմ։ Ես ուզում եմ, որ այդ գումարը, կլորի գումարը ոչ թե տեսնեմ 300,000, այլ ես տեսնեմ ավել 300,000-ից ավել, նոր անցնենք մեր մյուս ընկերոջը, մյուս մեր անակնկալին, որպեսզի միասին այսօր, ոնց որ ասեցի, հավաքվել ենք կատարելու, անելու մեր սրբազան գործն ու պարտքը, սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս միասին կարողանանք մեր գործը հասցնել իր ավարտին։ Տեսնենք մեզ ինչ անակնկալ մատուցեցի։ Բախտում եմ բախտանակ, ժողովուրդ ջան, ինչքան կարող եք այս դոնեյթի, շնորհակալություն Տիգրան ջան, Քրիստիան, Էդգար ջան, Արմեն Չիկ ջան, բոլոր են մարդկանց, ովքեր այս ամեն ինչ անընդհատ միշտ կազմակերպում են, միշտ մեր հայ ժողովրդի կողքին են։ Շնորհակալություն ձեր ցավը տանեմ, Աստված ձեր ընտանիքների պահապանին։ Շնորհակալ եմ Արման ջան, Աստված քեզ պահապանինի մեր հայրենիքին, շնորհակալ ենք որ այսօր այդտեղ ես, մեր հայրենիքում ես ու քո
երկով քո ներկայությամբ ամեն ինչով մեր շորտի դիկում։ Եվ գիտեմ, որ կապը միշտ կա ամեն վարքյան, ես օր չեմ ասում ամեն վարքյան, սահմանում գտնվող մեր տղաներին վստահ եմ, նրանք նույնպես հետևում են, բայց դու ամեն մի արած քայլը ոչ թե միայն մեր, այլ ինչ որ սփյուռքը կատարում է, վստահ եմ տեսնում ես եւ փոխանցում ես եւ ամեն մի արած սուրբ գործն ու բարի գործը ողջևորում է սահմանում կայնած մեր տղաներին։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, իմ ընկերներ, եղբայրներ, նաև մարտահրավերս ես ուղեցի այն զույգերին։ 2 րոպե ամնացել ժողովուրդ ջան։ Ստանացել է 1000 դոլար։ 3 րոպե ամնացել։ Չէ, 9500 Գրազը չասեցինք ինչ էր, ես էլի կերկեմ։ Ես էլի կերկեմ, բայց եթե 300,000 հասա, նայեք սիրելի Արմեն ջան, ես գիտեմ դուք կերկեք, բայց սա բացառիկ մի բան է, որը որ ոչ մեկ չի լսել Քրիստինայի կողմից կատարում երգի տեսքով։ Ես ուզում եմ, որ բոլորս միասին օգնենք մեզ, որպեսզի վայելենք նաև Քրիստինայի 6 րոպե չի, 2 րոպե է, ինքը իր կողմն է տանում, ժողովուրդ։ Ուզում եմ Քրիստինայի ձայնը բոլորս լսենք, ընդամենը 8000 հավաքում ենք եւ լսում ենք Քրիստինայի ձայնը, 3 րոպե ժամանակ ունենք։ Սիրելի հայրենակիցներ, Արման ջան, դու նույնպես կվայելես։ Արման ջան, դու մեզ հետ մնում ես, թե ուզում ես անջատես, հիմա գիտենք այդտեղ դրենց իրավիճակա որ կարող ես Մեր բուրգեննա, մեր տիպի լավագույն յուղերներից, գլխավոր հերոսներից, ժողովուրդ ինքը չի ուզում երկրի, բայց դուք պետք է ձեր գործը պարտադրեք։ 5500 դոլար ժողովուրդ, Քրիստինան երկելու է, 5500 դոլար տեսնեն ով է տալի, որպեսզի Քրիստինայի անուր ձայնը լսեն։ Գորգեն ջան, քանի որ Տիգրանին ձայնը շատ է լսել, սիրում ենք Այզոնայի ճանապարհներին, նոր մեր ինքները զանգեցին մեր իրավաբանական օֆիսից եւ $10,000 ուզում ենք գնանք, Ցույց տամ այս չեքը, այս գումարը $10,000 շնորհակալություն այս ընկերությանը, նաև ընկերության տնօրենը, մասնակիցները բոլորը հայ են, մեր հայերն են, շնորհակալություն իմ եւ բոլորի անունից, Արմենչիկը, Վրամը, Կարենը, Դանը, բոլոր մեր ներկաները, Սակո, բոլորը շնորհակալություն են հայտնում։ Այնպես որ Արման ջան դու ներկայացա դու վայելի մի հատ ակապելան 300 անցան։ Մենք գումարը 300,000 անցան։ Խնդրեմ։ Բրավո։ Տան ճուզողը տնից է ալու, սոմեր թիմի անդամը սենց բան արեց, հիմա Էդգար ջան մի քիչ եկու օրենը կարող են ձևերը բացի։ Իսկ կլինի ես համոզեմ իմ տեղը մեկ ուրիշը երկի ժողովուրդ ջան։ Դու պետք է երկես, չէ՞։ Ես պետք է երկես։ Ժորժ ջան, չհամաձայն Արմեն ջան, մենք ինտերներ ենք, չէ՞։ Իհարկե։ Դու կգաս իմ տեղը երկես։ Քրիստինա ջան, 4600 հետևորդ այս պահին նայում եմ եւ ես գիտեմ որ դու քո խոսքի տեղից ես։ Հա, բայց ճիշտ է, Հիմա մարդիկ նայում են եւ ուզում եմ նաեւ քեզ հենց հիմա ասեմ տեքստը եկավ, նաեւ մեզ հենց նոր $1000 փոխանցեց Մուշետ Մելքոնյանը, չեմպիոն Բարբրոշա, $1000։ Խնդրեմ, սիրելի հայրենակիցներ, հենց նոր փոխանցեց, շնորհակալություն նաեւ Մուշերին, այս գումարի նորից ավելացավ, 1000, բայց 10,000 հենց հիմա նոր տեսակ, այնպես որ խնդրում եմ չխանգարեք այս պահին Քրիստինան Ես չեմ կարա երկեմ ժողովուրդ։ Քրիստինա ջան, դա իմ խնդիրը չի, հենց հիմա բոլոր հետևորդները նայում են։ Խնդրում եմ քեզ, արի ինձ փրկի, խնդրում եմ քեզ։ Արի ես քո հետ կերկեմ։ Ես տեղ չենք անի տեղանի։ Արմեն ջան, ես կարամ տեղից իջեմ, տեղից 2 մետրից ես նայեմ, բայց Քրիստինայի ձայնը մոտքից լսեմ։ Վայելեմ, արի դու, արի էկրանի մեջ։ Արմեն ջան, խնդրում եմ չհեռանաս, մնա մեզ հետ մի քանի րոպե, կարևոր բան եմ ասել։ Ես ավելի լավ կլինի հեռնեմ, խնդրում եմ, որ ավելի մոտքից հանկարծ նոտաները սխալ չերկի։ Քրիստինան բաց չերկի։ Ես չեմ երկեմ։ Հա, տիկու բայց արի մասնակցի։ Ես
Ansir ayeta Kocam palolo Elinches kanet İzlem adolo Birazım benim afikandas Aruş yaris Açkerestas Okis papa yankes dağlar Canı sarans kes Şurces tahkum şurces varlet Tapar ben yes antarlet İşmez kalobem yes ahret İmserans kes Ansir aygeta Kocam palolo Elinches kanet İzlem Anadolu Ansir aygeta Kocam palolo Elinches kanet İzlem Anadolu Elinches kanet İzlem Bravo. Այնտեղ ովքեր տունը սպասողներ ունեն, կանայք, ընկերուհիներ, սիրելի մայրեր ունեն, ուրեմն մենք բնվիր ենք նրանց, որտեղ մենք տեսանք Instagram-ով եւ Facebook-ով, նրանք քարերի վրա իրենց պատրոններով գրում են իրենց սիրելի աղջիկների անունները, իրենց կանանց անունները, մենք ուզում ենք ասենք սիրելի մեր զինվորներ, սա ձեզ համար է, ձեր փոխարեն ձեր սիրելիների համար երկեցի մեր Տիգրանը եւ այսինքն Տիգրանը Եվ Քրիստինան Եվ Քրիստինան կողքից այսպես մի քիչ օգնեց իրան, շնորհակալություն, որ դուք այդքան մեծահոգի եղաք սիրիաննակիցներ ու ինձ այսպես ասած խնայեցիք, այսինքն ձեզ խնայեցիք, որ ես չերկեմ, թե չէ կարող ասեք 4000-ից մնար 400 հոգի վերջում, շնորհակալություն ամեն դեպքում, որ դուք այդքան մեծահոգի եղաք։ Արման ջան, քեզ շատ շնորհակալություն, որ այսքան համբերատար ես դու եւ մեզ Ապրեք, որ դուք կաք, շնորհակալություն լավ եղեք։ Արման ջան, մինչև հեռանալը, ուրեմն ասեմ, որ այն ընթացքում, որ լայֆի մեջ էինք ու երգում էինք ստեղ, ուրեմն իմ ընկերներից Մարիանան հենց նորից տեքստ արեց, ես դուրս եկա զանգեցի իրան, ինքը ասաց, որ ինքը պատրաստ է այդ մեծ donation անի, որ դու, երբ որ պատերազմը ավարտվի Աստծով, իր երեխու առիթին ներկա գտնվես, $30,000 Հազարանի Lambo Princess Mariana ինքը հենց այս պահին այդ donation-ը արեց, շնորհակալություն քեզ։ Գումարելով 81,000 մենք հասանք 380,000-ի։ Մեծ կարևոր donation-ներ ենք ստանում, այսինքն ամեն պահի թիվը կարա մեծ փոփոխություն ունենա։ Արման ջան, շնորհակալ եմ քեզ։ Ես ես իրար եմ Շնորհակալություն։ Անպայման երկրի կապետուրը կենթանենք, Աստված առաջ եկորը կենթանենք, շնորհակալ ենք Արման ջան։ Okay, Ժորժան, ուրեմն մի րոպե մի հատ նորից 300,000 բոլորին ովքեր որ լսում են, մենք 300-ը 300,000 այնտեղ արդեն ուրեմն տեսանք, որ արդեն 300,000-ներ անցան, շնորհակալություն ձեր բոլոր նվիրատվության համար։ Հա, բայց 91,000 գումարած Արմեն ջան։ Արման ջան, շնորհակալություն։ Մեծ թիվ են ասել։ Այո, աչալ հասնելու դեպքում մյուս անակնկալն է, իսկ միլիոնին մյուսը անում։ Մի միլիոն պիտի հավաքենք։ Այո։ Ուրեմն ժողովուրդ ջան, ուզում եք ձեզ մի գաղտնիք բացենք, մենք պետք է հավաքենք $1 միլիոն։ Այնպես որ խնդրում եմ ձեզ, որ դուք հիմա բոլորին ուրեմն հրավիրեք այստեղ, որ նրանք այստեղ գան, ձեր ինքներների ցանկությունները։ Ես ելի հայրենակիցներ, եթե դուք ունեք առօրյա, որոնք գալիս են, ծնունդներ ունեք, հասանիքներ, նշանվեկներ, ձեզ համար շատ հետաքրքիր առօրյա բացվե, բարև ձեզ, մի վայրկյան տվեք խոսքս վերջացնեմ, ուրեմն նայեք, Արմեն Շիկը
Տիգրան Ասատրյանը եւ Արման Հովանեսյանը ձեզ հնարավորություն են տալի, եթե դուք հիմա կատարեք 30,000 թե 50. 50,000. Եթե 50,000 դուք հիմա donation անեք, նրանք կգան եւ ձեր արդին կերքեն։ Սերի հայնակիցներ 50,000 եւ դուք կարող եք ձեր արդին գնալ եւ Արմենչիկին եւ Տիգրանին եւ Արման Հովանեսյանին եւ նրանք կարող են գալ եւ ձեր արդեն երեք։ Շնորհակալություն դուք եկան լավն եք ու ես գիտեմ որ դուք հենց հիմա ամեն մեկը $50,000 donation եք անելու կամ զանգելու եք այն մարդկանց ովքեր գիտեն որ այդ donation-ը անելու են։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես Քրիստինան ասեց, շնորհակալություն նաև Արմանը, որ միացավ մեզ եւ այս պահին էլ տեսնում եք, մենք ունենք շատ համայնքում համանի երկիշներ, սիրված մարդիկ։ Ուրեմն հենց հիմա այս պահին մեզ միացավ ձեր բոլորի կողմից սիրված։ Օ, դրա սխալ է դրա։ Էլի սուպեր դերեսից եք։ Հա։ Ժողովուրդ ջան, դրոշը ճիշտ է դրած։ Ուղղակի լավ, թող տենց անենք, որ կամերայով ճիշտ լինի, լավ։ Դրոշը ճիշտ էր դրած, ժողովուրդ ջան, ուղղակի կամերայով էր տենց երևում։ Նաև ունենք անակնկալներ, մենք նորից եմ ասում, զամ չեմ նշում, որովհետև մեր մյուս ընկերները հաջորդաբար պիտի մեզ Քանի որ Instagram-ով, ահա, ժողովուրդ ջան։ որ միացավ Ինչպես բանը, որ քիթս մտցնում եմ ամենին մեջ, այդ 50-ի մեջ ես էլ կուզենամ։ Վաու, լսեք, Ահա, լսում ենք։ Նվիրատվություն անի այսօր իր գումարը, հանդանակությունը փոխանցի այս սուրբ գործին։ Նաև մեզ միացավ Սուպեր Սակոն։ Ես, Արմենչիկը եւ Սուպեր Սակոն կլինենք պատերազմից հետո։ Բնականաբար կյանքը շարունակվելու է, լինելու են ավելի շատ ծնունդներ։ Եվ մենք հաղթելու ենք։ Լինելու են ավելի նոր Մոնթեներ, նոր հերոսներ, նոր Ալբերտներ, բոլորի առջև խոնարհվում են։ Մեզ միանալու է նաև Սուպեր Սակոն։ Բրավո։ Այնպես որ ուզում եմ տեսնել հենց այդ հայի, լսել նրա ձայնը եւ մենք նաև մեր ֆիզիկականը եւ մեր շնորհքը ներդնելու ձեր ուրախությանը։ Պատերազմից հետո բնականաբար բոլորն էլ պատրաստ են կանգնելու ժողովրդի կողքին։ Այնպես որ լսեցիք, մեզ միացավ նաև Սուպեր Սակոն։ Ասա Սակո ջան։ Ուզում ժողովուրդ ջան, կոչում անից բոլորը ինչքան որ գիտեմ այս քանի շաբաթներում բոլորը փոքր երեխեք տեսավ պեշենի էին ծախում փողը նվիրատվություն էին անում։ Մենք ես ինքս քանի տեղ Տիգրանի հետ Քրիստինայի հետ մինչև Վաշինգտոն գնացինք, մենք էլ մեր ամեն ինչ արեցինք։ Ուզում եմ ասեմ, որ շատ հպարտ եմ բոլորս հետ, սպիրտի հայերից, ամեն բոլոր հայերից, որ ասենց մի բոլորի նման հավատվել են իրար և մի նպատակով բոլորս առաջ ենք մեզ որդում ենք ամեն մեկին մեր ընկերներին, մեր ընտանիքների անդամներին, որ բոլորը նվիրատվություն անեն։ Դուք դրոշը ճիշտ դրեք։ Իրանք սխալ են տեսնում, mirror-ը որովհետև։ Ինչ պիտի անեն, շնորհակալություն հայտնում բոլորին, Տիգրանին, Արմենչիկին, Արմանին, Քրիստինը, ես ուզում եմ առիթը չի եղել, ասեմ շատ Մի հատ բռնես, Քրիստինը, ես երկե տրեում եմ փոխան, որտեղ միկրոֆոն գորմի հատա վրան։ Դա գործը սանում, քեզի մի չգիտեմ ինչ մրցանակ պիտի տա հայ ազգի կողմից, ոչ թե պետքան կամ շատ շնորհակալ եմ բոլորին։ Սակո ջան, մեր բոլորի մրցանակը լինելու է մեր հաղթանակը, որ մեր սիմվոլներն են բերելու մեզ, ու մենք բոլորս միասին թողնելու ենք։ Ես հաջորդանց մեծ մրցանակ աշխարհում չկա։ Մի կներես մի վարքյան քեզ ընդհատել, միացել խառնվել են մերով։ Ես ուզում եմ բացատրեմ։ Սիրելի հայրենակիցներ, 4687 հոգի։ Մեր դրոշը ճիշտ էր դրած, բայց քանի որ դուք նայում եք մեզ նայեք հայելու ձևով mirror way, okay? It's mirror. That's why the flag-ը թարս է ցույց տալի։ Շորջան մենք որքան դեռ հասկանում ենք, հաշ չենք դնում։ Խնդրում մի խառնվեք, դե ճիշտ է դրած դրոշը։ Այո։ Օրինակ հիմա Տիգրանին ձախ կողմն է, բայց իրականում ինքին ձախ կողմն է։
Մենակ դրոշի դեպքում եղավ։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ուզում ասեմ, որ մեր դրոշը Սակո ջան, ուզում եմ նաև դու այս պահին քո բոլոր հետևորդներին դու նույնպես քո գործն ես անում, մարդիկ տեսան, որ ասում եմ փողոց առ փողոց, տուն առ տուն։ Ճիշտ է։ Բոլորս այսօր, բոլորս իմ բոլոր ընկերները, բոլոր հայրենակիցները, տարիքային շրջականություն չկա։ Բոլորը միայն կենտրոնացված են այս սուրճ գործում, ես նորից ասում։ Ժողովուրդ ջան, ուրեմն այն ովքեր որ գրել են, որ մեր դրոշը ծուռ է, բայց ծուռ չի եղել մեր դրոշը, ես ուղղակի ձեզ կոչ եմ անում, եկեք որպեսզի բարի շենք, քանի որ իրար ճիշտ չենք հասկացել, մեր դրոշը ճիշտ է եղել, այդ բոլոր մարդիկ հիմա, հենց հիմա ամեն մեկը $300 donation անեն, որովհետև դրոշը ճիշտ է։ Հիմա եկեք որպեսզի բարի շենք իրար, ամեն մեկը $300 դե ձեզ տեսնեմ, եկեք donation անեք, որպեսզի Ինքան ասեցիք դրոշն ընկա, նա սիրուն նորից դրեք։ Սակո ջան, քեզ էլ եմ շնորհակալություն հայտնել, որ ասել գործի համար նույնպես։ Ես հիշում եմ, որ դու մեր հետ մինչև Վաշինգտոն եկել ես, Նյու Յորք չկարացաք գալ, դուք հետ գնացիք, բայց Նյու Յորքը հոյակապ էր, ուղղակի Brooklyn Bridge-ը փակեցին։ Ես գիտեմ, որ դու շատ ես ափսոսացել, որ հետ ես եկել։ Հա, բայց մենք եկանք Արմենիա Սանդի Տելետոնի համար, դրա Այո, Թելետոնի համար եկա, ճիշտ ապրեք շատ մեծ գումար հավաքեցիք, ես հիշում եմ, բրավո ձեզ։ Շնորհակալություն ամենի համար, որ եկել եք կանգնել եք, հա։ Իմիջիայլոց մեր CNN-ի ցույցերի ժամանակ էլ ես դու դրել, ես հիշում եմ, ես որ դու եկել եք։ Շնորհակալություն, որ դու միշտ կանգնած ես եղել մեր կողքին։ Ես անջատեմ ու ինքս դոնետ անում։ Դու կարաս անջատես, եթե ուզում ես անջատես, նաև խոսքը տանք մեր մյուս ընկերներին, որովհետև բոլորը ուզում են մասնակցեն, բայց ես քեզ նաև հրավիրում եմ, որ դու գաս հենց այստեղ լայվ միանաս մեզ, Սակո ջան։ Բան մինչև քանսն է։ Մենք ժամ պատարակ չունենք, մենք Մինչև հավաքեք 1 միլիոն։ Մենք քեզ հրավիրում ենք, որ դու գաս, որովհետև մենք վերջում ունենք մեր հավաքած արդյունքը գումարը, ուզում ենք նաև ամբողջովին ներկայացնել։ Ես հիմա մեքենայի մեջ եմ, մի քիչ հեռու եմ տարածքի, բայց եթե շուտ վերադառնամ, անպայման կդամ։ Շնորհակալություն, բայց այս պահին կուզեմ նաև մինչև գնալը Սակո ջան կոչ անես ու բոլոր հետևորդներին, բոլոր հայրենակիցներին, որ այս պահին բոլորը ուղարկեն իրանց ընկերներին, շեր անեն, post անեն, որպեսզի բոլորը միանան։ Այս պահին նաև Հայաստանում արդեն առավոտյան 9:34-ա, Եվրոպայում առավոտյան 6:34-ա, իսկ Քոստում ժամը արդեն 12:34-ա։ Բայց To all my fans out there, please donate, listen. Share this live video to all your friends, share it to all friends. This is a personal favor that I'm asking you. If you like my music, if you're a fan of me, if you follow me, share this profile and tell people to come in and donate. If it's $20, if it's $10, if it's $100, I will greatly appreciate it. I love you. You know all that. Nobody loves you, Super Sacco loves you. Thank you so much. This is very important for us, for our country. Շնորհակալություն, մենք փորձենք միանանք մեր մյուս հայրենակիցների Սակո ջան։ Ու քեզ հրավիրում ենք, եթե կհասցնես, սիրով միացին ես եղբայր։ Սիրելի հայրենակիցներ, տեսակ, որ իրոք, որ բոլորը այսօր մի մարդու պես կանգնած են այս գործի, այս սուրբ գործի, գործ չի սա մեր բոլորի սրբազան պարտքն է, սիրելի հայրենակիցներ, որ բոլորս այսօր կանգնած ենք մեր սահմանում գտնվող զինվորի կողքին, մեր հերոսների կողքին, մեր տղաների կողքին, որպեսզի մեկ վայրկյան շուտ կարողանանք մենք մեր լուման ներդնել Հայաստան, աշխարհ եւ Արցախ։ Այնպես որ միացեք եւ կոչ արեք եւ տարածեք։ Մենք միանանք մեր մյուս սիրված հային, վերջապես միացանք մեր Հարութ Բալյանին։ Ողջույն բոլորի։ Ողջույն Հարութ ջան։ Ողջույն Քրիստինա ջան, ողջույն բոլորի։ Ողջույն Հարութ ջան։ Ես նորից ողջունում եմ բոլորի, արդեն երևի մի երկու ժամա հետևում եմ ձեզի, ողջունում եմ իմ ընկերներին, Սակոյին, Արմանին, Արմենչիկին, Էդգարին, ում եմ որ չեմ տանալի բոլորի ողջունում եմ, ուրախ եմ, սպասում եմ, որ ունեմ ձեզ նման մարդիկ, որ այսպիսի լավ գործեր են անում, ես էլ միշտ պատրաստ եմ, որ ձեր կողքին լինեմ, ինչ-որ պետք է մենք պարտավորում ենք մեր ազգի համար անել, կատարել, անում ենք, անելու ենք և
Սա դեռ սկիզբն է։ Շարունակելու ենք առանց մեր Հայաստանի, առանց Արցախի, մենք այստեղ Միացյալ Նահանգներում մի քիչ կոպիտացնենք ոչ մի բան։ Բարև Հարուն ջան, Պետքան բարև։ Ողջույն։ ոնց է ցավը տանը։ Սիրելի հայրենակիցներ, Սիրելի հայրենակիցներ, ես սա մի 2 րոպե դուրս եմ գալի, նորից մտնում եմ, օքեյ։ Հիմա ուզում եմ անջատեմ, նորից միացնեմ, որ ընդդեմ YouTube-ել դնեմ։